Բարևք, աստյուն սիրելիներ։ Շնորհակալ ենք ծիրոջից, որ գրքին միացին ենք։ Իշեցնեմ, որ եթերում Էջմիածնի Էմանու엘 Եկիղծու պատասխաններ ծառայությունն է։ Եվ դուք կարող եք շապատվա ընթացքում ձեր հարցերը գրել ծառայության Facebook-յան էջին, եւ ես Արման Մանուկյանը ամեն ուրբաթ առավոտյան ժամը 10-ին Կփորձեմ ծրագի օկնության պատասխանել նախապես գրված հարցերին։ Առաջարկում եմ աղոտքով սկսել մեր ծառայությունը։ Շնորհակալ ենք Ձեր։ Շնորհակալ ենք, որ մեզ կյանք եք տվել։ Շնորհակալ ենք այդ զարմանալի պարկեվի համար, որ կյանք է կոչվում, և նաև մեզ ֆրկությունը շնորհել Կովորտու Զոհի Միջածով։ Շնորհակալ ենք քեզանից, որ մեզ հնարավորություն ես տվել ճանաչելու քեզ եւ ճաշելու քեզ։ Շնորհակալ ենք դեր։ Աղոթում ենք, որ քո հոգով առաջնորդես այս ժամը եւ մեզ համար քո խոսքի միջոցով բացահայտես քո բնույթը, քո կամքը եւ Կի ընտանացնես այն խոսքերը, որ կան քո գրքի մեջ, կո սուրբ գրքի մեջ, որ փոխանցել ես մեզ։ Մեծ երгий, մեծ araştնորթիր եւ ոչնից կո զավակներին, որոնք անկերտ սրտով փնտրում են քեզ։ Քեզ լինի փառք, բաթիվ եւ մեծարանք։ Ախոթում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ սիրելիներ, շատ ուրախ եմ, որ կրկին միասին ենք եւ անցնենք հարցերին։ Նախորդ հարցը, նախորդ հարցից հետո, ուրեմն հաջորդը Լյուսինեի հարցն է։ 5-տակարանում արդյոք Սուրբ Օգին մարգարեների կամ օծալների հետ էր եթե այյուր ապա իշպես հասկանանք, երբ իր համբարձվելից հետո միայն արգեց Սուրբ Փոքին, որ ամեն իրեն հավատացողն ունենան նրան։ Բնականաբար հին գտակարանում գրված է, որ Սուրբ Փոքին գործում էր մարդկանց միջոցով եւ մարգարեների միջոցով, տարբեր օրեք Սամսոնի પરાգայում կամ սավուղի પરાգայում անգամ հոգին իջնում է իրենց վրա եւ երմնական դրսեւորումներ մարքրեական դրսեւորումներին ունենում։ Այսինքն սուր փոքին այնպես չի, որ երկնքում սпасում էր։ Տեր Հիսուսը երբ որ ասում էր ես գնամ եւ մեկ ուրիշ مخիթարիչ կուղարկեմ, մեզ հասկացնում է այս խոսքերը, որ ինչպես ինքն էր մտերիմ հարաբերության մեջ, ինչպես ինքներ որ աշակերտներին ուղորթում էր, հանդիմանում էր, խրատում էր, սովորեցնում էր այնպես իր փոխարեն երկրային ներկայության փոխարեն լինելյու է Սուրբ ոգին։ Եվ այսպիսի ներկայությունը հինգտակարանում չի եղել, եւ եթե եղել է Սուրբ ոգու գործը մարդկանց միջոցով, ապա բնակությունը մարդկանց մեջ չի եղել։ Աստույն բնակությունը, Աստույն ներկայությունը տաճարում է սրբություն, սրբոց կոչվող սենյակում, եւ գիտենք, որ Աստված այդ վարագույրը պատրեց եւ ասեց, որ Ilove's խաչելության ժամանակ պատրվեց վարագույրը վերևից ներքև տաճարի վարագույրը եւ սրանով ասես, ասեց ասեց Տերը, որ Ilove's սա ճիին բնակության վայրը Եվ մենք հասկանում ենք Տեր Հիսուսի ուսուցմներով նոր գտակարանյան՝ մյուս թղթերում հատկապես Պողոս առաքյալի ուսուցմներում հասկանում ենք, որ Աստծո բնակությունը մարդկանց մեջ է։ Եվ սա է, որ ճի եղել հին գտակարանում՝ ածարի վայրը փոխվեց, այսինքն Տերը գալիս եւ բնակվում է։ Տեր Հիսուսը սովորեցնում էր սա և այս ներբնակությունը երբ որ Աստծո հոգին մարթ ու մեջ է բնակվում մարթուն դառնում է բացարձակապես այլ տեսակի արարած և դերը հենց դրա մասին է խոսում ինչպես ինքներ աշակերտների հետ այնպես Սուրբ ոգին է իրեն հավատացողների հետ բոլորեն մարտկանց է ովքեր և, հասկանում են ինչ է նշանակում որ իրենք Սուրբ ոգու տաճար են Իշնորական են քարտի համար այսօր հարցերը շատ են ախորդ ուրբաթ մենք չենք ունեցել եթեր միաբանություն եկեղեցիների հագարնային համաժողովի պատճառով դրա համար հարցերը կուտակվել են եւ ես փորձեմ հերթով անդրադառնալ իմ ամիքանի հարց կա որ մեր եկեղեցու խմբերից մեկը կարծես խնդիր կա գրելու Facebook-ում եւ ինձ անհատապես են ուղարկել։ Սյոնդուստեր խմբից է եւ արագ հարցերին անդրադառնամ եւ անցնենք առաջ։ Հնարավոր է արդյոք մարդու հավատքն այնքան շատ լինի, որ եկեղեցու տարված հացը որպես Քրիստոսի մարմին ընդունելուց հետո բժշկություն գտնել կամ ելոծված ջրի միջոցով։ Թե միայն աղօթքի միջոցով է մարտতে ստանում բժշկություն։ Մի պահ ես նայեմ, տեսնեմ ամեն ինչ նորմալ է մեր ձայնի հետ, որտեւ երբեմն ես ծառայությունը անցկացնում եմ եւ հետո տեսնում ենք որ խնդիրներ կան։ Եթե ամեն ինչ նորմալ է, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում։ Եվ այս անցնեմ առաջ։ Շատ լավ։ Գնանք առաջ, ուրեմն։ Շատ տարածված տեսակ է։ Մենք նաև հարց ունենք մասունքների վերաբերյալ, եթե միացնեմ նաև սրան մասունքները։ Մարտիկ բժշկություն են ակնկալում, ասենք եկեղեցու ջրից եկեղեցու կրակից հաղորդության հացից կամ 1 այլ այսպես մասունքի հանդեպ հավատ կունենալով բժշկություն են ակնկալում։ Փաստը մնում է փաստ, որ այդ բժշկությունները լինում են, բայց թե ինչպես է Աստվածաշունչը նայում այս բժշկություններին, այսինքն տեղեր կան որ մարթը եւ ոչ միայն քրիստոնեության մեջ մարթը շատ հավատում է որ ինքը գնա այն բարձր սարի վրա цаրի կեղևին դիպչի ոտաբոբիկ բարձրանա այդ լերը եւ դիպչի այդ կեղևին ինքը կբժշկվի եւ գիտեք մարթու մեջ մի բան կա որը գործի է դրվում եւ շատ ժամանակter երբ որ բժշկություներ անում ասում եք հավատքը բժշկեց քեզ ոմանց ասում է Ես ասում եմ, կես վերքած եւ քայլեր բժշկված ես, ոմանց ասում է քո հավատքը բժշկեց քեզ։ Այսինքն մարդու մեջ կա էսպիսի մի բան, որ ինքը երբ որ անկեղծ սրտով հավատում է, ի՞նչ գիտեմ, երեխաների պարագայում չեն խոսում էսպես բանալի են մցնում վերանի մեջ պտտում կամ ի՞նչ գիտես հազար ու մի բան կա, որ Աստվածաշունչը դրանց անվանում ասնա հավատություն բայց արի ու տես որ սնահավatության արդյունքում անգամ մյուս կրոններում մարթու հավatքը ինչ որ օրգանիզմի որ մեջ բաներ է գործի դնում որ օրգանիզմը ինքը այդ կեղծ բանին հավատալով սկսում է իր մեջ ուժ գտնել եւ այդ հավատքը իրան բժշկություն է բերում մի փոքր ընդլայնելով այս թեման ասեմ որ եթե մարթու համար գլխավորը բժշկությունն է ինքը շատ արագ կարող է մոլորվել որովհետև աշխարհի վերջին կարագրության մեջ այս աշխարհի այս հասարակարքի մեր քաղաքակրթության ոչ թե ընդհանապես մոլորակի վերջն է, երբ որ ասում ենք աշխարի վերջ, այլ այս քաղաքակրթ, այս քաղաքակրթության ավարտի նկարագրության մեջ մենք տեսնում ենք ների հակաքրիստոսի թակավորության հաստատումը եւ տեսնում ենք, որ հակաքրիստոսը ինքը շատ գերբնական զորություն է ունենալու և հայտնության գրքում մասնավորապես նշված է իր մահացու վերքի բժշկությունը կամ այնպիսի հրաշքներ ու նշաններ, որ օրինակ Եղիամ Մարկարենի արել այդպես ոչ ոք բաղի մարկարեներից հիշում է այդ մրցակցությունը, հակամարտությունը Աստոմ Մարկարեի եւ բաղի մարկարեների միջեւ եւ Եղիան աղոթեց ու երկնքից կրակիչավ եւ գրված է որ նա այսպիսի զորություն է ունենալու։ Այսինքն եթե մենք Գնանք հրաշքների ու բժշկությունների հետևից շատ հանգիստ կարող ենք մոլորվել։ Իրական ոչ թե կեղծ գուշակները, այլ իրական գուշակները, որոնք հասկանալով կամ չհասկանալով սատանայի ծառաներ են, ինչպես ասում է Աստվածաշունչը, ոչ մի գուշակի չեմ ուզում վիրավորել, բայց այդպես է բնորոշում Աստվածաշունչը, սատանայից վերծրած երբնական զորությունով կարողանում են նաև բժշկություններ անել։ Հիմա այս բոլոր բժշկությունները լինի դա հույսը դրելես մասունքի վրա լինի հույսը դրելես, չգիտեմ, ոծած ջրի վրա մարտի կան ոծած յուղ են բաժանում այսինքն մենք մեր հույսը աստծո վրա դնելու փոխարեն մեր հույսը դնում ենք ինչ որ առարկաների վրա կամ ինչ որ գործողությունների վրա са աստվածաշունչը անընդունելի է համարում իհարկե կարելի է օրինակներ ^{*} վերցնել որովհետեւ մասունքների հանդեպ այդ աշտամունքը արդարացնենք կան մարտիկ, որ օրինակ օրինակ եմ ^{*} գերում հենց Եզեկելի ոսկորները որ ըը մահացու վիճակը մահացած մարդը կտնում է եւ կենթանանում կամ ըը տաշկինակ էպես հոծված առաքյալի վրայից տարվում է եւ բժշկություներ լինում դրա միջոցով ես նման օրինակները գիտեք Աստվածաշինչյան են բայց պիտի հասկանանք, այո, Աստված կարող է առարկաների իրերի միջոցով իր օծությունը փոխանցել բժշկության համար։ Բայց ծղնձե ոցի օրինակը շատ հատկանշական օրինակ է, որ մի ժամանակ ծղնձե ոցը, որ մարդկանց, երբ որ խայթում էին ոցերը, իրենց հայացքը ուղում էին դրան եւ ովքեր որ հայացք ու ուղում էին իշմեք Մովսես անապատում կանգնածրեց աստծո հրահանգով այդ արձանը կարելի ասել եւ բժշկություն էր լինում եւ խայթոցը, մաղացությունը արդեն հետագայում սա վերածվեց աշտամոնքի ահա թե որն է վտանգը հետագայում ուղագի մի աստվածապաշտ թակավոր եկավ եւ փոշի դարձրեց այդ այդ ժամանակին աստծո հրահանգով կանգնացված ֆերկության միջոցը փոշիացվեց եւ շախտվեց երկրով մեկ որը պիսի կրապաշտությունը վերանա նույնը մարդիկ կարող են ավետարանը ճաշտել եւ ավետարանին բժշկարար ներգործություն հասպես պիշկարար ներգործությանը ապավինել ավետարանի նկատիուննեմ գրված գիրքը կարող են այդպես ոծված ջուր կամ ոծված յուղ իրանց հույսը դնել դրա վրա ինչը ժամանակին կարող է այո կամ նարեկացու գիրքը աստվածացնել աստված կարող է գրքի միջոցով գործել այսինքն մարդը կարող է կարթալ եւ իր բիժշկությունը ստանալ աստծո հետ հարաբերության շդգման արդյունքում, ապաշխարության արդյունքում, բայց հետագայում այս ղիրքը կարող է դառնալ աշտամունքի առարկա, որտեղ մենք մեր հույսը ոչ թե աստծո վրա ենք դնում, այլ առարկաների։ Էստեղ շատ նուրբ է սահմանը։ եւ ես անձամբ զգուշացնում եմ որ պիսի մարտիկ իրենց բժշկությունը աստծոց ակնկալեն եւ խնդրեն հնարավոր է աստված առարկաների միջոցով գործի այո իհարկե հնարավոր է իգիտեմ հակոստի վրա աղոթես եւ եթե մարտի չի կարողանում գա այդ հակոստը ինչ որ օծություն փոխանցի հնարավոր է բայց հետագայում եթե ասենք հրաշքով բիժշկություն լինի եւ մարտը այդ հ Acoust-ը դնի ինչ որ մի հատուկ սրբի անկյունում եւ գնա ու այդ հ Acoust-ին արդեն աղոտ, քանի որ եթե իրան բիժշկություն ա վերելսա դառնում ա կրապաշտություն։ Ես իհարկե ծայրահեղական ինչ որ մի տեսակ էt ասեցի ոչ ոք այդպես չի անում, բայց շատ-շատերը mass-ունքների վրա են դնում իրան ցույց գնանք դիպչենք այսինչ մասունքին սրփատերիների վրա են դնում ուխտաբինացության գնանք եւ տերը կբյժշկի իրանց հույսը դնում են հաղորդության հացի ու գինու վրա իրանց հույսը դնում են օծված ջրի օշնված կրակի կամ ինչ որ մի զորավոր օտյալի աղոթած յուղի վրա ես կարծում եմ որ սա մեզ տանում է կրապաշտության մենք մեր հույսը պիտի դնենք աստծո վրա եւ մեր աղօթքը անենք աստծուն իսկ թե ինչ կերպով աստված արդեն այդ բժշկությունը կուղարկի մեր կյանք կամ կուղարկի թե պողոս արաքյալի պես կասի իմ շնորհքը պողոս արաքյալի પરાգայիմ ինչպես ասաց իմ շնորհքը քեզ բավարար է դա արդեն ծիրոջ ինքնիշխան կամքն է մեր ցորը ընտրելն է նրա ցորը բժշկելն է կամ եթե ճիշտ բժշկում ուրեմն դալ լավագույն ճանապարհը x = ի համար ինչպես պողոս արաքյալի բարակը հաջորդ հարցը բայց ես մոռացել եմ որ պիտի տարածենք մեր եթերը եւ ասորաբար առաջին հարցից հետո եմ տարածում այնպես որ ժամանակ հատկացնենք 1 րոպեից ելքի հետեւում ինձ իմ մտդա եւ եթե ուր շնվում եք այս ծառայությունով տարածեք որբիսի ձեր ցանոթները կամ բորոշակի խմբերում տեղյակ լինեն այս ծառայության մասին, եթե սա նաև ավետարանչության կերպ է։ Որտեւ շատ մարդիկ հարցեր ունեն եւ մենք փորձում ենք աստծո խոսքի օկնությամբ պատասխաններ փոխանցել մարդկանց հարցերին։ Շատ լավ։ Հաջորդ հարցը. Ինչ է հայտնությունը եւ արդյոք հայտնությունը եւս պետք է քննվի եկեղեցու հոգուի կողմից։ Ճիշտ է արդյոք ընդունել ամեն մեկի հայտնությունը որպես ճշմարտություն։ Բնականաբար ոչ, հայտնությունը հայտնության խոսքը դա այն է, ինչ որ կես հայտնվում է, բացը հայտնվում է։ Դու կարող ես ը նստել, խորհել եւ հայտնություն ստանալ։ Աստված կարող էես հայտնել մի բան, որը դու ոչ այդ չէիր հասկացել։ եւ շատ կարեւոր է, որ պիսի այո, հայտնությունները քննվեն։ Աստվածաշունչը ասում է ամեն հոգու մի հավատացեք։ Մարդը կարող է նաեւ սխալ հայտնություն ստանալ, պիտի քննվեն եւ քննվելու ճերմը Աստուծո գրավոր խոսքն է։ Հայտնությունը դա միտք է գալիս է քես եւ ինչպես ցանկացած մդկ անկամ մարկարեություն կամ տեսիլք պիտի քննվի եւ սա աստյո դրա ապահովության մեխանիզմն է կարելի ասել որ հանկարծ ճարը այդ իր ուղարկած սխալ մդկերով չ ամեն մեկի հայտնությանը գենակալաբար ինչ որ մեկը կարող է ասի, ես հայտնություն ունեմ, որ դու այսպեսի այսպեսի ծառայություն պիտի անես, հատկապես ին պարագայում եղել են մարտիկ, որ եկել են ու այսպեսի հայտնություններով են եկել, եւ շատ ժամանակ ճիշտ, այսինքն ճիշտ չասեմ, բայց այսպես աստվածաշինչին չհակասող բաներ են ասել։ Բայց ես ին մեջ արդեն գիտեմ, որ չեն, կարա իրանք բոլորը ճիշտ լինեն, որովհետեւ իդան իրանք ասածներ է իրար հակասում են եւ ես ուղակի ասել եմ շնորակալություն չեմ մերժում ձեր ասացը ոչ էլ ընդունում այլ սպասում եմ տiroջ հայտնությանը որ տերը ինձ հայտնի այսինքն եթե տերը քեզ հայտնել է տերը կարող է նաեւ ինձ հայտնել հատկապես զգուշացեք երբ որ ձեր անձնական կյանքի կամ ծառայական կյանքի հանդեպ հան, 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 նպսի հայտնություններ են մարտի կունենում։ Շատ վտանգավոր է, օրինակ Վերջերս այդ պսի դեպք կար ա, հայտնություն է ստացել, որ այս աղջիկը պիտի ամուսնանա այն տղայի հետ։ Հիմա այդ աղջիկը հայտնություն չեր ստացել։ Աստված իրան չեր ցույց տվել, բայց հոգեբանական ճնշում էր գնում այդ աղջկա վրա, տերմես ծույց հատվել, աղոթել ենք ասելա՝ դու պիտի ամուսնանաս, ասենք, մեր տղայի հետ։ Եթե չեմ ասում, որ սա տիրոջից չի, բայց պիտի սпасենք եւ եթե տիրոջից է տերը կարող է երկրորդ, երրորդ անկախ վկայի միջոցով հայտնել եւ ամենակարևորը այս մարդու կյանքն է դա, թե ծառայության թե անձնականի առումով, թե ասենք բնակության վայրի առումով, մարդիկ կարևոր որոշումները պիտի իրենք աստուծ ստանան այդ հայտնությամբ, այլ ոչ թե մեկ ուրիշի հայտնությունով դուք օկյանքը տանես ու կործանես որովհետև անգամ ամենավստահելի մարտիկ կարող են սխալվել։ Հետո այդ մարտը քاسي կներես սխալվել է, բայց այդ կներես սխալվելի արցunքում, արցunքում կքանքն է կօգտագործվում, եթե դու կուրորեն հավատաս ուրիշի հայտնությանը։ Ա հաջորդ հարցը Կարդում ենք եւ նաեւ լսում պատգամների մեջ, որ Հիսուս ողղեր խոսում Մարդկանց հետ, նա շիտակ էր եւ անկեղծ։ Մենք եւս պետք է կրենք Հիսուսի օրինակը եւ արդյոք կարող ենք Մարդկանց հետ շփման մեջ ողղալ ասել ամեն բան, ինչպես Հիսուսներ հիսուս ասյուն, ինչ կանով է սա ճիշտ։ Ես չեմ կարծում, որ Հիսուսը այսպիսի բառ ասեմ անտակտ ողղիր։ Դա։ Իսկ եթե երբեմն մարդիկ այս հարցիդ հասկանում են, հա, ես տեսնում եմ, այս մարդը ըմ ասենք ինչ որ թերություն ունի, ես իրան ասեմ։ տագտ կամ նրբանկատություն։ Տեր Հիսուսը շատ նրբանկատ էր։ շատ։ եւ ինքը այո ուղի խոսում էր հատկապես ուղի խոսում էր կեղծավորների հանդեպ։ եւ շատ խիստ էր խոսում կեղծավորների հանդեպ։ գիտեք, ում հետ էր այսպես խիստ խոսում Տերը։ առանց նրբանկատության այն մարդկանց ովքեր գիտեն ճշմարտությունը բայց երբեք ու երբեք դուք չեք տեսնի Ա, մեղավորների կույրերի հանդեպ ողևորապես ցույր մարդկանց հանդեպ դեր Հիսուսը այսպեսի խոսել ASCII ամենավատ մեղավորները ասենք Շինացուխ գնոջ կամ Զաքեոսի որ MPC մարդեր, որ բոլոր հрьяաները ուղակի խուսափում էին են իր հետ ինչ-որ շփում ունենալ, որովհետև ոչ միայն ինքը վտանգավոր է, այլ էր, այլև VAT մարդեր։ Եվ դեր Հիսուսը այնքան նրբանկատոր է։ Սեզակեյոս այսօր քո տանն եմ ճաշել։ Կամ այնքանո՞ չասեցի ես քեզ չեմ մեղադրում։ Ես քեզ չեմ դատում։ Բայց գնա ու այլևս մեղքիդ գործիր հիսուսը ներփանեց, տես, հիսուսը գիտեր, ում հետ էր ուղիղ։ ասում, Այդ ճշմարտությունը ասում է, այդ կնուչը չասես դու սատանայի դուստրես, դու, դու սատանայից ծավակ ես։ Նայ քո գործերին եւ տես, որ դու սատանայի ծավակ ես։ Ոչ։ Այդ խոսքերը ու ուղեց ֆարիսեիներին, որոնք ասում էին՝ մենք Աբราհամի զավակ ենք։ Ասաց՝ ոչ, դու կսատանայի որդիներ եք։ Նայեք ձեր գործերին եւ կտեսնեք։ Մենք պետք է ուզենք Տեր Հիսուսի օրինակին հետևել: ապա պիտի Սուրբ Հոգով առաջնորդվեք եւ տեսնեք, որ մարտը քաջալերանքի կարիք ունի եւ որ մարտը հանդիմանության կարիք ունի։ Որ պահին դու պիտի ասես ուղիղ ճշմարտությունը, իսկ որ պահին պիտի աղոթես, որpիսի մարտը ամրանա, որpիսի կարողանա՞ քո ճշմարտությունը լսել եւ ընդունել։ Սա է Տեր Հիսուսի օրինակին հետեվելը եւ առանց ներփանակության

հաջորդ արծը աչքով տալու վերաբերյալ է արդյոք աչքը կպնում եմ արդուն եւ որտեղից է գալիս աչքով տալու մասին այս թյուր քարտիկները ա աչքով տալ անիծել թուխտու գիրանել չգիտեմ եւ մնացած բոլոր ճար բաները որոնք հոգեբոր իմաստ ունեն ցրանք բոլորը կարելի է ամբողջացնել մի բառի մեջ, որը կոչվում է օկուլտիզմ, կախարդություն։ Եվ եթե ասենք, որ կախարդությունը իրական չի, օկուլտիզմի զորությունը իրական չի, մենք ուղակի ճշմարտությունից հեռացած կլինենք։ Օկուլտիզմը իր մեջ ունի իրական զորություն, որը կարող է վնասել մարդու Մենք տեսնում ենք դա աստվածաշնչում։ Շատ լավ օրինակ է, որը մենք զբացատրում բաց, ենք այս դասը՝ բաղամի օրինակը։ Բաղամը կանչվեց բաղակտակավորի կողմից, որտիսի անիցի աստծոյ յոգի վրդի։ Հիմա աչքով տալը գլինի հ tục ու գիրեկը կլինի, հատուկ անեծքը կլինի, հատուկ սատանայական ծիսակատարությունը կլինի ցանկացած մի բան, որ ուղղված է որևէ մարդու կամ մարդկանց խմբի դեպի։ ヴァгаամի պատմությունից մենք հասկանում ենք մի կարևոր ճշմարտություն։ Երբ որ ինքը չի կարողանում իր առաքելությունը իրագործել, երբ որ berenը ցածում է որ անիցի եւ անեցի փոխարեն օրնություն է դուրս գալիս ու ինքը հասկանում է որ ինքը չի վերահսկում իրեն ինքը ուզում է անեց կանել բայց չի կարողանում այս սարի փոխարեն գնում է այն մյուս սարին է կանգնում ըտածում է տեղանքից է դա եւ կրկին չի ստացվում այդ ժամանակ թե 23-րդ գլուխն է եթե չեմ սխալվում ինքը մի խոսքի ասում այդ թակավորին որը վճարել էր իրեն որովհետեւս այդ օկուլտիզմի წեսը կատարի Ա, ասում է աստծո ժողովրդին հմայություն չի բրնում այսինքն աստված ինքը պաշտպանում է իր ժողովրդին բայց հետագայում աստվածաշնչում կարդում ենք որ բղամը խորուրդ է տալիս բղակ թակավորին թե ինչպես կարող է իր գործել իր մտածածը որովհետև այս ուղի օկուլտիզմը չազդում այն մարդ կանծ վրա ովքեր Աստուծո պաշտպանության տակ են քեզ ոչ փուշը կը պաշտպանի քեզ ոչ պայտը կը պաշտպանի քեզ ոչ աչքի ու լունկը կը պաշտպանի ոչ կու 탈իсмаնը ոչ ել չգիտեմ աղոթած խաչը ոչ մի իր եւ առարկա քեզ չի կարող պաշտպանել քեզ պաշտպանում է Աստված իսկ Աստված պաշտպանում է գրված է Աստվածաշնչում Աստվածավախ մարդկանց շուրջ հրեշտակը բանակեց եւ պաշտպանում նրանց։ Ահա Աստծո յոգևորդը պաշտպանված էր եւ այդ հրեշտակների բանակը այնպես էր անում, որ ոչ մի հմայություն չկպնին նրանց։ եւ բաղամի խորթը բաղակին հետեւյալն էր, ասում էր՝ դու այնպես ալա, որ նրանք կորցնեն իրենց աստվածավախությունը։ Բայց Սիրուն կանայք, անարակ կանայք, դիր իրancs տղամարդկանց կողքին վրան դիր, գայթակղիր եւ աստված ինքը կпадջի իր ժողովրդին եւ տեսնում ենք պատմությունը, որ հենց այդպես է լինում։ Երբ որ մարթը կորցնում է իր աստվածաբախությունը, երբ որ մարթը մեղքին ասում է այո, եւ ժուշկալյուսյանը ասում է ոչ, այսինքն երբ որ կամ մարթուկյանքում թաքնված մեղ երբ որ կամարթուկյանքում մեղ որի ինքը արթարացնում է երբ որ կամ մեղ որի դեմ չի պայքարում ինքը կործանում է հոգևոր դաշտում իր աշխանությունը մնացածը արդեն տերյ ունեցավ այն ինչ որ նկարագրված է թぼց գրքում եւ մեծ հարված եցավ եւ հազարավոր մարդիկ կոտորվեցին որովհետև նրանք կորցրեցին իրենց պաշտպանություն։ Հիմա ցանկ մերօրյա օկուլտիզմի դասերումներին հնարավոր է, որ հավատացյալ մարդկանց hande-ը լինեն, չգիտեմ, այդ թուխտու գիրը, անձնքները, հատուկ աչքով տալը կամ մյուս օկուլտիզմի այդ դիվային զորություն ունեցող գործողությունը, այո, հնարավոր է։ Կազդեն, իհարկե կազդեն, եթե դու ճունես Աստվածավախություն։ Եվ բացարձակապես հնարավոր չի ազդեն, եթե դու Աստծո ավախ մարտես։ Խնդիրը ցանկապատի մեջ է։ Աստվածաշունչն ասում է, ցանկապատը քանդեցիր, օծը կմտնի ու կխայթի քեզ։ Ցանկապատը քո սրբությունն է։ Նոր կտակարանյան խոսքեր. Սուրբ բանը մի գցեք շիների առաջ եւ ձեր մարգարիտները խոզերի առաջ որովհետև նրանց դա չի հետաքրքրում, նրանք wotնա կող են անելու դա եւ հետո գալու են ու ձեզ պատարոտեն։ Քանի սրբություն, ես գիտեմ որ այս խոսքը շատ sıղալ իմքնա բանում են որ անարժան մարդկանց մոտ խոսքի խոսիր, բայց դա ամենասղալ իմքնաբանությունն է որ ես երբեւեի լսել եմ։ Ընդհանրապես խոսքի մասին չի, սուրբ բանաշների առաջ մի քցիր, դա քո աստվածավախությունն է։ մի վաճարիր քո սրբությունը մեղքի հաջույքով իբդու գլինես պաշտպանված ոչ մի աճք քեզ քո երախայնք ունեցածքին ոչ մի վնաս չի կարող տալ իսկ որ օկուլտիզմի ուժը իրական է դա իրական է բայց իրական է նաև աստվածավախների համար աստծո պաշտպանությունը աստված ողնի եւ իմաստություն տա եւս մեկ հարց ժառանգականորեն փոխանցված բնավորության հատկանիշներ, որոնք փոխանցվում են մարդուն իծնը։ Ինչպես կարելի է այդ ամենից հրաժարվել կամ դեպքեր, որ ասվում է այդ մարդը մեղավոր չէ, ճարանգաբար է փոխանցվել այս կամ այն սխալ բնավորությունը։ Միթե կարելի է նման բանն արդարացնել եւ արդյոք հնարավոր է փոխել այդ ամենը մարդու մեջ, օրինակ՝ երեխայի մեջ եւ ինչու ոչ, նաեւ մեծ հասակում։ Ոմանք ասում են, որ, այո, անկամ մեղքը ոչ միայն բնավորությունն է, այլ մեղքի հանդեպ հակումները փոխանցվում են ժառանգականորեն։ Ես ա, այսպես այդքան էլ չեմ հավատում դրան, բայց ակնհայտ է, որ ծնողի բնավորությունը փոխանցվում է երեխային։ Ես չեմ հավատում, որ դա գեների միջոցով է փոխանցվում։ Ես հավատում եմ, որ դա բնավորության միջոցով է։ Այսինքն, այն տեսնելու, սովորելու կերպով է փոխանցվում այո կան բաներ, որ մենք ժառանգում ենք, բայց սա հոգևոր ժառանգությունն է և, եւ եթե մենք ասենք, օրինակ, մեղքի հանդեպ հակվացությունը իմ գեներով է եկել ինձ, մենք կարծենք մեղադրում ենք աստծուն, ասում ենք դու ես ինձ այսպեսին ստեղծել, ես էլ այսպեսին եմ։ Եվ շատ ժամանակագից մեղքեր մարդիկ ասում են իրանք ինչ մեղավոր են, Աստված է իրանք այդպես ստեղծել, դա այդպես չի։ Եվ այո, հնարավոր է փոխել։ Ամենամեծ հրաշքը, որ ես տեսել եմ իմ կյանքում, եւ ամենադժվար իրականացող հրաշքը դա բնավորության փոփոխությունն է։ Սրանից մեծ հրաշք գոյություն չունի։ Եվ բնավորության փոփոխություն մարդու էութիան փոփոխությունն է, ասում է Չար մարտը դառնում է բարի, հպարտը դառնում է խոնար։ Չարախոսը դառնում է բարեխոս։ Սա ամենամեծ հաշկն է՝ մարտու էության նոր ծնունդը։ Եվ սա կոչվում է վերստին ծնունդ, եւ այո, հնարավոր է։ Հնարավոր է։ Վերստին ծնունդը Քրիստոսին հավատալով, նրան նվիրվելով մեր ժառանգականության այդ ճարգիցը կանգնեսնում է ես մի падգամ ունեմ հիմա փորձեմ տարածել այդ падգամը ինչպես փոխել ճարջ ճակատագիրը կարծում եմ նույնը նաև բնավորության հարցում կարելի է դիառել եւ հիմա տարածեմ մեքնաբանություններում թե youtube-ի եւ թե Facebook-ի ըլպսի ավելի գործնական կերպով իմանանք, թե ինչպես կարող է այդ փոփոխությունը գալ մարդու կյանքում։ Կարծես վերջացրեցինք ինձ անհատապես սուղարկած հարցերը։ շատ լավ, անցնենք մեր Facebook-յան edge-ի հարցերին։ Սարգիսն է հարցնում երկրորդ էսագոնիկից 2-ի 7-ը, որովհետև անանունիության խորութ է խորուր, արդեն զորանում է, միայն թե մինչև որ մեջտեղից վերառնվելի այժմ խափանող։ Արդյոք եկեղեցին եկեղեցու մասին է ասվում խափանողը։ Թե ոչ։ ա, Ասեմ որ հատվածին, եթե ցանոթ չեք այս հատվածում խոսվում է ների հակաքրիստոսի ակավերության հաստատման մասին եւ ասում է ուրիշ որ բան խանգարում է եւ այդ խանգարողը ոչ է չվերծվի նրա ակավերությունը չի հաստատվի հիմա շատ հարցեր են առաջանում ես բազմաթիվ անգամ այս 3 տարուց ավել ծառայությունը ամենուրբាត់ գործում է բազմաթիվ անգամ այս հարցին անդրադարձել եմ ասում են ահ աստվածաբանների ի տարբեր տեսակետներ ունեն, ոմանք ասում են, են Եկեղեցին պիտի վերջվի, ոմանք ասում են Սուրբ ոգին պիտի վերջվի, ոմանք ասում են Աստծո խոսքը պիտի վերջվի։ Եվ ես ուղղակի խորհուրդ եմ տալիս ձեզ, գիտեք, իմ մտածումը հարցերը բաժանում եմ, եմ երկու խմբի՝ հետաքրքիր եւ օգտակար։ Հետաքրքիր հարցերը այն հարցերն են, որոնց պատասխանը իմանալ չիմանալը մեր հոգեւոր կյանքի վրա մեծ ազդեցություն չի թողնում։ Ուղղակի հետաքրքիր է իմանալ իսկ օկտակար հարցը նրանք են որ եթե չի մնանք պատասխանը իրապես դժուժելու ենք մեր հոգեոր աճի եւ հասունության հարցս եւ այս հարցը ուղակի հետաքրքիր հարց է հիմա ին իմ պատասխանը հետեւյալն է մենք գիտենք որ աստվածաշինչի հեղինակը աստված է ծա on հերկելի փաստ է եւ աստծո համար դժվար չէ այս նախադասության մեջ խափանողը այսինքն խանգարողը բարի փոխարեն գրվեր եկեղեցի կամ սուրբոգի կամ աստծո խոս կամ 1 ուրիշ բան աստծո համար դժվար չէ դա եւ եթե աստված որոշել է որ մեզ պետք չի իմանալ դա ի՞նչն է ապա մենք պիտի խոնարհություն ունենանք ոչ թե վերցնենք այս հատվածը ասենք գիտեք ի՞նչ կա ոչ մեկի չի հայտնվել ինձ հայտնվել ասա Եթե պետք լիներ, եթե դա օգտակար լիներ ինձ համար, Աստված դա գրած կլիներ։ Եվ եթե չի դրել, չի գրել, չի բացահայտել, ուրեմն մենք պիտի խոնարհություն ունենանք եւ ասենք, մեր Տերը չի ուզում, որ մենք իմանանք ինչն է այդ խափանողը։ Մի անգամ մի տեսանյութ էի դիտում եւ այնտեղ գրված էր՝ գուզեիք իմանալ ձեր մահվան օրը եւ ժամը Ա, եւ շատ հետաքրքիր ձեւով պատասխանում էր ասում էր մարթը ասենք կապրի իր կյանքը բայց երբ որ սկսի մոտենալ այդ օրը եւ ժամը ինքը կարծես թե ապրելույ է իր վերջին տարիները գուցե ամիսները չգիտեմ այդ ուրվա մասին մտածելով եւ դա խանգարելույ է նրան ապրել ես կարծում եմ որ Աստված դիտмам չի գրել թե ո՞րն է խափանողը, որովհետև դա եկեղեցուն խանգարելու էր իր առաքելության մեջ։ Եվ եթե Աստված չդրել, եկեք մենք այդ գախտնի գիտելիկը, այդ գայթակղությունը, գախտնի գիտելիկը բացահայտելու <th>թողնենք մի կողմի վրա։ Մեր առաքելությունը հստակ գրված է։ Ինչ պիտի անենք, ինչպիսի կյանքով պիտի ապրենք եւ ինչ գործեր պիտի գործենք այս երկրի վրա։ Եվ Տերը ժամանակը կգա, խափանողը կվերծվի, եւ մենք կհասկանանք ինչներ դա։ Ուզում եմ այսպեսի մտածում ունենանք եւ կարծում եմ որ սա ճիշտ մտածում է Աստվածաշնչյան նման հատվածներին։ Հաջորդ հատը Արմինեն է տալիս։ Խնդրում եմ խոսեք այս հատվի մասին։ Հռոմացի 11-րդ գլխից է, 25, 26, 29-ից 32 հատվածը։ Եկեք ընթերցենք։ Եղբայրներ, չեմ ուզում որ այս խօսքը չի մնanak եւ դեզ իմաստուն կարծեք։ Իսրայելի մեկ mass-ի վրա եկած կուրությունը կշարունակվի մինչև բոլոր հեթանոսերի մտնելը։ Եվ այսպես Իսրայելը կփերկվի, ինչպես որ գրված է Սիոնից փրկիչը կգա եւ ամbarաշտությունները Հակոբից կհեռացնի, որովհետեւ Աստուծո շնորհն ու կոչումը ամփոփողել են ինչպես որ դուք էլ մի ժամանակ ազատություն չեք հնազանդվում, իսկ ի՞նչ նրանց անհնազանդության ողորմություն է գտել, այնպես էլ նրանք այժմ անհնազանդ եղան ձեր ողորմածության համար, որովհետև իրենք էլ ողորմություն գտնեն որովհետև Աստված բոլորին անհավատության մեջ փակեց, որովհետև բոլորին էլ ողորմի։ Գիտեք, երևի որ մենք դասընթացներ ենք սկսել Աստվածաշնչի ուսումնասիրության և Երևանում դերենք վարצא կալել ովքեր որ կուզեն մասնակցել 4.7-ի օրը դամի 7-ին մենք ունենում ենք այդ հավաքույտները եւ այս անգամ Աբราհամի Իսահակի եւ Հակոբի մասին էր դասը Ծննդոց 12-ից 36 գլուխներն էին և այդտեղ ես խոսում եի հենց Աբราհամի ուխտի մասին, Աբราհամին աստծո տված խոստման մասին, որ քո ժողովրդին, այսինքն հիռաներին ուշնուղները կոչնվեն եւ անիցողները կանիցվեն եւ այսպիսի զորավոր խոստում էր տրված եւ սա հատկապես մեզ հայերիս համար, որովհետեւ տեսնում եմ շատ-շատերի մոտ Այդ հակասեմիտական մտածումը հերյաներին վիրավորական ջհուտ բառով կոչելը եւ կարծում եմ որ նոր կտակարանի ժամանակներում սա նույնպես կար, որովհետեւ սա տանան ոչ մի ջանք չի խնայում որբիսի ամբողջ մարդկության մոտ իսրայելի ժողովրդի հանդեպ ատելություն առաջացնել։ Հատկապես քրիստոնյաների մոտ

իմանալով եւ տեսնելով այս մոտեցումը հեթանոսությունից դարձած քրիստոնյաների մոտ ասում է մնացեք խոնարհության մեջ Աստված մերժել է իր յոգևորթին, Աստված կտրել է իր յոգևորթին, որպիսի ձեզ ողորմի, բայց դա չի նշանակում, որ դուք ձեզ պիտի ավելի barth երկարձեք, քան Աստծո յոգևորթը, որ հрьяներն է այո քրիստոսով բոլոր ազգերից դարձածներն են իրական հрьяները իրական իսրայելը եւ այսինքն աստծո համար ընտունելի ժողովուրդը բայց աստված հատուկ ծրագիր ունի նրանց հանդեպ այսինքն զգուշացնում է որ մենք չհպարտանանք մենք մեզ բարձր չկարծենք եթե իրանք հիմա կուրացած են եւ քրիստոսին չեն ընդունում դա չի նշանակում որ մենք պիտի հպարտանանք ընդառաջ քրիստոնեությունը եւ հպարտությունը անհամատեղելի են շատ քրիստոնյաներ հպարտանում են իրենց ազգով իրենց ունեցածքով իրենց արտաքին տեսքով հպարտությունը սատանային մեղքն է այս մեղքով էր որ սատանան արուսիակը դարձավ ապստամբ սատանը եւ մենք պիտի լսենք պողոս արաքյալի խոսքերը ու ասենք որ այո Տերը այսպես որոշեց ողորմեց մեզ նրանց կտրելով մեզ պատvastեց ասма բնությանը հակառակ լավ ծյուղերը կտրեցին որբիսի վատ ծյուղերը պատvastվեն եւ մենք պիտի այս խոնարհության մեջ մնանք եւ չհបարտանանք որտեւ աստված այդ ճյուղերի հետ առանձնահատուկ ծրագիր ունի եւ փողոս արաքայալը փորձում է գունը քրիստոնյա, եթե եթե հեթանոս ազգերը այդպես էլ չհասկացան, որ իրան, իրանք իրंचं գլխին պատիժ են բերում իսرائیլի հանդեպ ապելության վերաբերմունք ունենալով, ապա գունը քրիստոնյաները հասկանան, գունը քրիստոսին տեր ու փրկիչ ընդունողները, Աստվածաշնչին հավատացողներ եւ Պողոս առաքյալի խոսքերին հավատացողները, որովհետեւ դրանք Սուրբ ոգովներ շնչված խոսքեր են, գունը նրանք հասկանան, որ Մենք պիտի աղոթենք այդ ազգի համար, որովհետև նրանք ընդունեն իրենց առաքելությունը՝ Արարիչ Աստուծոց եւ դառնան Քրիստոսի цаրաներ։ Սա մեր աղոթքի թեման պիտի լինի եւ ժամանակների վերջում 144.000 տղամարդիկ հрья ազգից, 12 ցեղերից 12 հազարական, որոնք չամուսնանալու ուխտ են անելու իրենք զորավոր ավետարանիչներ են դինելու աշխարհում եկ։ Եվ ես տեսնում եմ դա։ Եվ այսօր իսկ հրեաների մեջ մեծ շարժ կա դեպի Քրիստոս, եւ ավետարանական հրեաները կոճվում են մեսիական հրեաներ, մեսիանսկի իվրեի ռուսերեն մեսիան դյուզ հանգներեն եւ այս շարժը մեծ տարածում է գտնում եւ արդեն իսկ բազմատիվ հերեաներ դարձ են գալիս եւ ընդունում են Քրիստոսին։ Մեր գործը աղոթելն է այդ յոգովրդի համար։ եւ երբեք ու երբեք պատելությամբ չլցվեք, որովհետեւ առաջին հերթին ինքներդ ձեզ եզեք վնասյում դրանով։ Աստծո ուղտ Աբราհամի հետ գործում է նաեւ այսօր հստու հոստումը աբราհամին ողնելու եւ անիցելու վերաբերյալ հաջորդ հարցը աստրիկն է տալիս խնդրեմ պատասխանեք այս հարցին մարդիկ որոնք երկար տարիներ աստյուն գիտեն բայց մարդկանց ցույց չեն կարողանում դավանել շատերը չեն ուզում իրենց անվան համար կամ վախերից ելնելով կամ իրենց այդ տարբերակն իրենց համար է, կարողանում են ապրել համ աշխարհի կյանքով համել հոգեвой եւ մենք գիտենք որ սուրբ գիրքն ասում է ովինչ չդավանի մարդկանց առաջին եսել հոր առաջ չեմ բարեխոսի նրանց համար ապա ինչ կլինի այսպիսի մարդկանց այդ խնդրեմ մի փոքր խոսեք այսպիսի մարդկանց խմբի մասին գրքին պիտի զգուշացնեմ որ ներփանկատուրեն մտնենան այդպիսի մարդկանց որովհետեւ հավատքի կյանքի առաջին տարիների հագութ ամիսներին տարիներն ու ամիսները կարևոր չեն կարևորը հասունության ընթացքն է փուլն է այսինքն նախքան հավատքի կյանքում հասունանալը ամրանալը որպես Քրիստոսի աշակերտ շատերի մոտ դառանելու խնդիր է լինում հատկապես կա նայեք իրենց ամուսիններից կամ երեխաները իրենց ծնողներից թաքուն հավատում են, նվիրվում են, աղոտ գնանում, դի귿 են կարտում, բայց դեռ չեն բացահայտում իրենց կյանքի փոփոխությունը։ Տեր դե, Հիսուսը խոսում է այս մասին եւ ասում է հնարավոր չի ճրակը վառել եւ վերմակի տակ ողնել։ Հնարավոր չի։ Այն պիտի դրվի բացը տեղ, որպեսի լուսավորի։ Բայց մենք հասկանում ենք որ դա համար ժամանակի պետք։ Այստեղ վտանգը հետեւյալն է, որովհետև մարդը հարմարվում է։ Ես մի պատգամ ունեմ Քրիստոսի գաղտնի եկեղեցին եկեք սա էլ տարածեմ, որովհետև շատերի համար այսպիսի մարդկանց համար օգտակար կլինի։ Ժամանակներում բազմանաթիվ մարդիկ կային, ովքեր գախտնի կերពով էին հավատում, ասենք Նիկոդեմոսը կամ Հովսեփ Աริมաթացին, որոնք հարուստներ էին, որոնք աշտոնյաներ էին կամ օրինակ Կայսրի տան цаրայողների կանայք, իրենք գախտնի էին, բայց կա մի ժամանակ, որ այդ գախտնիությունը գալիս է ժամանակ, որ հասյունանում ամարթը, մա նույն Նիկոդեմոսը, որ գաղտի կերពով էր եկել Տեր Հիսուսից, որոշակի որ հարցերի պատասխան ստանալու, հետո տեսնում ենք, որ բացահայտ կերպով աջակցում է Տիրոջը, Տիրոջի եկեղեցուն, եւ նման իրավիճակներ կարող են լինել որոշակի ժամանակ մարթը լինի գաղտնի եկեղեցու ընթամ, բայց գախտնի եկեղեցու նպատակն ո՞ն է, որ մարդը բացահայտվի ճիշտ ժամանակին։ Եվ այո, հնարավոր չի, դա քես կայերի։ Ես ա, մեր եկեղեցում ել կան խույրեր, ով ովքեր արդեն երկար տարիներ գախտնի են։ Եվ ես ուղղակի զգուշացնում եմ, ես ինքս չեմ կարող որոշել ժամանակը, բայց ես զգուշացնում եմ, որ եթե այդ գախտնության այդ հալմարվելը քես Քո արհակելությունից է զերկում։ Գուցե քո փերկությունից չզերկվես։ Գուցե եւ զերկվես, որովհետեւ այո, Տերը ասում է, եթե դու ամաչես դավանել, իրավիճակներ կան, որ չդավանելը, ոչ թե թաքցնելը հավատքդ այլ ուրանալը։ Իրկես ուղի հարցնում են։ Մարդը տեսնում է քո կյանքի փոփոխությունը, ասում է, կարո՞ղ ես դու հավատացյալ լես։ Ներքին զգացում ունեմ, որ դու հավատացյալի նման ես քեզ пахում։ Կարող ես դու հավատացյալ ես դարձել։ Եվ մարտիկ էսպես շատ իմաստուն կերպով շրջանցում էն հարցը, ասելով. Իսկով հավատացյալ չի՞։ Դու հաստուն ես հավատում։ ասում ես, հա, ասում եմ հավատում։ Ուրեմ դու ելես հավատացյալ։ Շրջանցեցիր, որովհետև ինքը չեր հարցնում դու աստուն հավատում ես, թե ոչ։ Ինքը չեր հարցնում դա։ Ինքը ասում էր՝ դու տարբերվում դա ես, ես եմ աստուն հավատում, դու ես հավատում, բայց դու ոնց որ տարբերվում ես, դու Աստվածա շնչով ես ապրում։ Դու Քրիստոսի ասացի ասածով ես ապրում ու դու շրջանցեցիր, չդավանեցիր Քրիստոսին։ Այստեղ գուցեև վտանգ կա։ Եվ կոչ եմ անում բոլերին մարդկանց, որ ուղիղ հարց են տալիս, չստել, ստել է դա դավաճանություն է։ Հսա Ա, եթե Աստված այսպես է իրավիճակը թույլ տալիս քո կյանքում ուրեմն հասունացել է քո բացահայտվելու պահը իսկ եթե վերմակի տակ պահես քո ճրակը որ Աստված վառել է քո կյանքում քրակը որ բորբոքում է գնալով եթե վերմակի տակ պահես որ ոչ մոք չտեսնի մի օր արվելու է հա շատ վտանգավոր է եւ uğակի խորդ եմ տալիս բոլոր են մարդկանց ովքեր ամաճում են դավանել քրիստոսին գրված է հովանուա վետերան 12-րդ գլուխ 42-43 խոսքերը ընթերցեք հերյա իշխանավորները Այդյա իշխանավորները հավատացին Քրիստոսին, բայց չեն դավանում, որովհետեւ վախում են մարդկանցից, որովհետեւ վախում են, որ այժմ ժողովարաններից դուրս կգցեն։ Այսօր շատ ուսուցիչներ չեն դավանում, որովհետեւ վախում են, որ կկորցնեն իրենց աշխատանքը։ Շատ պաշտոնյաներ չեն դավանում, որովհետեւ կկորցնեն իրենց պաշտոնը։ Ես հասկանում եմ, որ հասունանալու ընթացքում դու հնարավոր է չբացահայտվես բայց եթե որ արդեն հասունացել ես քո աշխատանքը աստծոց կարևոր մի դիր քո ընտանիքը անգամ աստծոց կարևոր է դիտ եւ աստծոց իմաստություն քննтри որ բացահայտվես եւ հաջորդ մեր դասը որ անցնելու ենք աստվածաշնչյան դպրոցում հովսեփի կյանքին ավերաբերվում եւ հովսեփը միշտ դավանում էր աստծուն եւ աստված այնպես չի որ իրան պահում է դժվարություններից դժմար չէ իրան եւ վաճառացին ստրկության եւ ավելիված ստրկության ժամանակ բանտարկեցին, բայց ոստած միշտ իր հետ էր եւ հավատարիմների վերջը։ Եթե աշխատանքից կզերկվես, եթե ընտանեկան խնդիրներ կառաջանան, հավատարիմների վերջը օշնություն է, ինչպես Հովսեփի પરાգայում։ Եվ ինչպես Հովսեփի પરાգայում Հովսեփը փրկության միջոց եղավ շատերի համար։ Քո դավանելը, քո բացը հայտվելը, քո դեմ դուրս եկողների համար ֆրկության միջոց է լինելու։ Ինչպես քո Ամոսին հավատաստուն, եթե դու չբաց այդվես, ինչպես քո երեխաները, ինչպես քո աշխատակիցները ֆրկություն ու ընթունեն։ Մեր առաքելությունը միայն ֆրկվելը չի, ֆրկվելը դա པարքև է Աստծոց։ Մեր առաքելությունը մյուսներին այդ ֆրկությունը բաժնեցնելն է։ Եվ ինչպես դա անենք, եթե չդավանենք, եթե չբաց այդվենք ենպես որ պահելով էս ներբանակատությունը որ իհարկե հասունացման շրջան է պետք որբիսի դու կարողանաս ճիշտ դավանել Քրիստոսին ամրանաս արմատներդ խորացնես ինչպես եเฟսացի 4-րդ գլուխն ասում իհարկե սատանան ու սատանայի ծառաները այդպես ասում են գնա բայց մի խորացի իսկ կներեք որ սենց է ասում Սատանայի цаրաններ ասացի, բայց դրանք կարող են քո ամենամտերիմ հարազատները լինել՝ ուղակի չարից ուղղորդված, ինչպես Պետրոս առաքյալը մի բան ասեց Տեր Հիսուսին խաչելության վերաբերյալ, ասեց՝ ես չեմ ցուղադու խաչվես, եւ Տերը ասեց՝ հերո գնա ինձանից, Սատանա։ Այսինքն, ոչ թե Պետրոսն էր Սատանա, այլ Սատանայից ուղղորդված էր խոսում, եւ Տերը տեսավ դա եւ էսպիսի կարծես վիրավորական խոսք ասեց, բայց այս էլ դաս կա, կո ամենամտերիմների միջոցով սատանան կարաքես խորդներ տա, գնա, բայց մի խորացի։ Աստվածաշունչը ասում է խորացիր հավատքի մեջ, որ արմատներդ խորացնես եւ ամեն քամիներից չտապալվես։ Եփեսացի 4 գլուխը կարդացեք այնտեղ 11-ից 20 հատվածը եւ շատ པարս գրված ասա։ Էնպես որ խորացրեք ձեր արմատները մի հարմարվեք չբացահայտվելու հետ, հետ եւ դավանեք Քրիստոսին, որ ըսի ինքնել։ Երբ որ գա դատաստանի օրը, ինքնել մեզ դավանի։ Մեզ համար բարեխոսի հور առաջ։ Շնորհակալ եմ այս գեղեցիկ ու կարևոր հարցերի համար։ Դուք ձեր հարցերով ինձ շատ օգնում եք։ հաջորդ հարցը մաջորդ հարցը անին հա է տալիս գրքին մեր եկեղեցու աշակերտական խմբերից իմիջայլոց այս խմբերը օնլայն աշակերտական խմբեր են եթե դուք մնացել եք առանց ոքի որ խնամքի հավատացել եք աստծուն բայց դեռ Ձեր եկեղեցին չունեք Ձեր հովիվը չունեք մենք սիրով կծառայենք ձեզ ես սիրով օգուցում կանեմ եւ մեր աշակերտական խմբերում կստանাক այդ դիտելիքը, որը ձեզ պետք է աջի եւ հոգեվար հասունացման համար։ Հարց առաջին. ինչպե՞ս վարվի հավատացյալը, երբ շատ կարեւոր գործի համար ստիպողաբար քաշարկեն պահանջում, չնայած որ տվյալ մարդը չի առաջարկում, չի ուզում տալ, դա կարող է լինել նաեւ ճիշտ կոստիկանը։ Սա շատ նման է շանտաժի, այլապես սպառնում է ճանել կարեւոր գործը՝ տալով արդյոք հավատացյալը մեղքե գործում։ Ուրեմն սահմանենք կաշարկը։ Ինչ է եւ գրված է որ կաշարկով կամ անիրավությամբ գումար վաստակողը դառնությամբ է ուտելու դա, այսինքն կաշարկով կո ուզածին հասնելով դու չես վայելելու դա։ Աստված հատուկ միջամտելու է որբիսի դու կաշարկով ստացածը չվայելես բայց այստեղ պիտի տարբերակենք կաշարկը եւ հարստահարել որովհետեւ իշխանություն ունեցող ոստիկանը կամ բժիշկը կամ մեկ ուրիշը կարող է քեզ հարստահարել եւ քեզանից գումար վերցնել որը ըանի այն ինչը ինքը պարտավոր է անել սա կաշարկ չի երբ որ դու գումար ես տալիս քեզ հարստահարում են եւ դրա արդյունքում օրենք չես խախտում Եվ եթե ես մեկ անգամ ասեմ որ պարզ լինի։ Եկել է ինչ-որ մեկը, ասում է ես պիտի ես ասենք ոստիկանեմ, քո տունից գողություն են արել, ես պիտի դա բացահայտեմ, բայց կուզեմ կբացահայտեմ, չեմ ուզի, չեմ բացահայտի։ Այո, եթե ինձ այս կան գումար տաս կբացահայտեմ եւ կվերադարձնենք գողացածը։ Այսինքն, ես ինքը ինձ հարստահարումա, ինքը պարտավորա դառնի, բայց ինձ անից գումարը պահանջում։ Եվ եթե ես այդ գումարը տալիս եմ, Եվ շատ երկրներ կան, որ մարդը այլ այլ ընտրանք չունի։ Եվ սա միայն գողությունը չի, տարբեր հարցեր կան։ ասումա ուզում ես օրինական քեզ հասանելիքը տամ քեզ։ Ինչս պիտի այսքան գումար դա կաշառք չի։ Կաշառքն այն է, որ դու գումար ես տալիս, որpիսի այս մարդը օրենք խախտելով քեզ համար բարենպաստ ինչ-որ բան անի։ Ահա սա կաշառքն է։ Երկու երախան քննության բալերը քիչ աստացել ու դու փող ես տալիս, որպիսի բալերը բարձրացնեն, եւ այնտեղ ինչ որ մեկը արդար բալեր ստացած, դուրս ա մնալու ու կոերեխան գնալու այնտեղ իրա փոխարեն, սա կաշառք է։ Որտեւ դու օրենք խախտեցիր, դու արդարություն խախտեցիր։ Դու գումար տվեցիր, որ մարդը անի մի բան, որը օրենքի հակառակ է։ Գալիս է քեզանից հարկեր տանելու բիզնես ունես։ Ասում ես, գիտես, այս երկրում, եթե բոլոր հարկերը վճարենք, չենք կարող նորմալ աշխատել։ Արքեզ է այսքան, գրի այսքան։ Սա կաշառք է։ Բայց երբ որ գալիս է, ո, ասում է, եթե դու ինձ գումար չտաս, ես մի բանկ գտնեմ քո վրա կեղծ մի բանկը գրեմ ու դու մեծ դույժերի կընթարկվես, ու դու գիտես, որ սա անիրավական երգիր է։ Դու քո հարկերը նորմալ տալիս ես գումարած այս մարտունըl որոշակի գումար ես տալիս, դա հարստահարում է, ոչ թե կաշառք։ Ես ուզում եմ, որ մենք հասկանանք սա, եւ եթե դու կաշառքով ես ինչ որ բանի հասնում կամ խաբեությամբ ես հասնում, իհարկե կհասնես այս աշխարհի աստվածը թույլ կտա քեզ դա, դա անես, բայց չես բայելի քո կյանքը օշնություն չի լինի քո կյանքում։ Եսք եթե օրինական կերպով կհասանելիքը կես տալու համար գումարըս տալիս, դա մերք չի։ Դա կարա լինի հարստահարում։ Դա կարելի նշնորակալություն, ասենք, մի նվեր է տալիս։ Ի մենք վրեշակի պետության հետ գործեր ունեցանք, Եվ այդ մարտիկ շատ պարտաճանաչ կերպով արեցին ամեն ինչ եւ ավարտելուց հետո ես սուղակի ինչնորակալություն եմ հայտնեցի եւ որոշակի գումարի տեսքով չէ, յուրասիրության տեսքով եւ իրանք բնականաբար մերժում էին դա, որտեղ շատ պարկեշտ նորմալ մարտիկ էին։ Ես շատ ստիպեցի եւ այդ յուրասիրությունը տեղի ունեցավ, բայց դա ընդհանրապես կաշարկ չէր, որովհետեւ ամեն ինչ ավարտված էր։ Ոչ մի կերպ ես իրենց օրենք չէինք խախտել ոչ մի հարցում եւ դատերը ունեցավ ուղակի իմ ճնորակալությունը ինչ կաշարկի մասին այստեղ խոսք։ Սա այլ բան է։ Իսկ կաշարկը այլ։ Հույս ունեմ, որ այսքան մանրամասն ասելուց հետո արդեն պարզ կլինի եւ Աստծո յոգեւորտը կաշարկից հերուգմնակաշարկի մեջ պատիժ կա Աստված պատժում է եւ կաշարկը ընդունելի չի Ռոմանկ ասում են հաջորդ հարցը ոմանք ասում են Աստված վերջում փրկելու է իսرائیլի ողջ ժողովրդին արդյոք դա այդպես է ողջ ժողովրդին չեմ կարծում որ կփրկի որովհետեւ փրկությունը միեւ նույնն է հավատքովը Քրիստոսի հանդեպ հավատքով Աստվածաշունչը հստակ ասում է աշխարի տակ ուրիշ անուն չկա, որով լինի փրկություն։ Եվ այո, հնարավոր է, որ վերջին ժամանակներում ապրող հրեա ազգի մեծ մասը հավատա Քրիստոսին եւ լինի փրկություն։ Բայց ես կարծում եմ, որ դարերի ընթացքում ապրած յաներ ովքեր մերժել են Քրիստոսին, կունենան փրկություն ես չեմ կարծում ամեն դեպքում դատաստանի հետ կապված հարցերը մի քիչ եջ, իջելի հարցեր են ու որովհետեւ ես չեմ դատավորը ես սուղակի կարող եմ եզրահանգումներ կատարել Աստվածաշնչի խոսքերի հիմքի վրա եւ մենք կարող ասել ով կփրկվի ով չի փրկվի անգամ հավատացյալ մարդը որ մահանում է մենք ասում ենք հույս ունենք որ ինքը երկնքում է իր ապրած կյանքը ցույց էր տալիս որ ինքը երկնքում է և բայց մենք չենք կարող իրա սիրտը իմանալ։ Աստված գիտի սիրտը, և հավատքը մի բան է, որ մարդը կարող արտաքինից բահի, բայց օրինակ մի ահาวոր մեղք ունենա վերջերս անունն էլ չեմ ուզում տալ այդ մարդու, որ ինձ համար օրինակելի ուսուցիչ էր և լավագույն ուսուցիչներից մեկը, և մահացավ կարող եմ երկ, երկու տարի առաջ մի մա մանալուց հետո բացահայտվեց իր գաղտնի կյանքը, մեղքի կյանքը։ Հիմա ով գիտի էս մարդը ապաշխարել մահացելա, ներերություն խնդրել մահացելա, թե ներերություն չի խնդրել ու մահացելա։ Դատաստանի հարցերում շատ վտանգավոր է մտնել ու ասել հաստատ երկընկումը կամ հաստատ գնաց դժոխք։ Գուցե այն մարդ է, որ դու մտածում ես հաստատ գնաց դժոխք իր մահվան մահճի մեջ հիշելա ասենք պատանեկության տարիներում իրեն իր սրտուն ցանված աստու խոսքը ապաշխարելա ու այն խաչի վրայի ազազակիպես վերջին պահին ապաշխարելով գնացելա երկինք մենք դա չենք կարող իմանալ մենք գիտենք սկզբունքները ովքեր են երկինք գնում ովքեր են դժոխք գնում Քրիստոսին հավատացողները գենթանի հավատքով հավատացողները որ Եթե հնարավոր լիներ, ախաչի վրայի ավազակի հավatք վերցնենք։ Եթե հնարավոր լիներ, եթե շանս ունենայի ապրելու երկու աշակերտի կյանքով։ Եթե մարտը մահվան մահճում ես հավatք ունեցավ, ինքը երկինքա գնալ։ Կապչունի ինչ-որ սիկի կյանքով ապրել։ Բայց այս հաշվարկի մի բան չի, որ մարտը ապրիր, կյանքը ասի վերջում ես ախաչի վրայի ավազակի հավatք ունենա։ Դու առևտուր ես անում Աստծո հետ։ Դու կարող ես որ վերջը այնպես գա, որ սկի չկարողանասել ակնթարթորեն մահանա ու չի մանալ ասել այսպիսի հաշվարկը կարամարթուն կործանի բայց հնարավոր է այսպիսի փրկություն իհարկե հնարավոր է հնարավոր է որ մարթա ոչ կանք հավատի մեջ լինի եւ վերջում կործնի իր հավatքը իհարկե հնարավոր է առ, դրա համար աստված ասում է իր խոսքի մեջ ով ոչ եւ վերջամբերին ակփրկվի եթե դու 9 տարեկան ես եւ զորավոր դերពտառնելով աստծո։ Ինչ ընդ երրորդ տակ, որ մի քիչ էլ մեղքը վայելես, մեղքի կյանքով մահանում ես, դու դժողք ես գնալու։ Աստված իր խոսքի մեջ ասում է, դառնա իր արդարութունից եւ ապրի անբարիշտ կյանքով, չհիշելու իր արդարության ्तारիները։ Իսկ ուրիշը դարձիկա, ներելու եմ իր անբարիշտությունը բայց շատ շատ դրա վրա էլ չապեն այսպես այնքան շատ են մարթիկ մարաթոնյան վազքի մեջ որ իրար հրմշտելով են այդ ստարտից առաջին մի քանի կիլոմետրը վազում հետո տեսնում ենք ֆինիշը ավարտը ովքեր են հասնում ով minIndex վերջ հավatari մնա նա է բրկվելու եւ սա շատ կարեւոր է գնանք առաջ հաջորդ հարցը վարտանն է մեզ տալիս ժողովի 7-ից 2-ից 4-ը լավ էսըքի տուն գնալ քան թե խնջուկի տուն որովհետև սա է ամեն մարդու վերջ եւ ապրողը դա իր սրտի մեջ պիտի պահի вища ծիտ լավ է որովհետև դեմքի տխրությամ սիրտն է ուրախանում իմաստունների սիրտըս էքի տանն է իսկ անմիտների սիրտը ուրախության տան հնարավես բանաստեղծական գրքերը լիրիկական գրքերի աստվածաշնչի փիտի մենք հասկանանք, որ այստեղ օրինակներով է մեզ, ոչ թե այստեղ բառացի վարթապետություն կա ուրախության չմասնակցելու, այլ միայն սգիտուն գնալու։ Ոճ, այստեղ օրինակներով մեզ հոգևոր դաս է փոխանցվում։ Ինչ հոգևոր դաս կա այս խոսքերի մեջ։ Մարդու հոգին ուրախանում է, երբ որ մարդը մտնում է փրկության եւ մարթու հոգին տխրում է, երբ որ մարթը քայլեր չի անում դեպի փրկություն։ Սուքի տանը բոլորը սկսում են մտածել հավիտենության մասին։ Չասեմ բոլորը, բայց մեծ ամաստնություն է։ Ուրախության տանը դու այս աշխարհի ուրախություններով ես զբաղված, խնջույքով ես զբաղված, լինդե արսանիկ ծնուն, չգիտեմ, այլ քնջույկներ դու զբաղված ես մարդկանց ուրախությունը վայելելով քո ուրախությամբ իրancs այդ բաժնեկցելով դու չես մտածում հավիտենության մասին իսկ սուքի տանը մտածում ես հավիտենության մասին դրա համար այս համեմատությունը ասում է որ քո սիրտը ուրախանում ես սուքի տանը քո հոգին ուրախանում է որ դու, ու դու սկսում ես քո բերկության մասին մտածել ուրիշների ֆրկության մասին մտածել։ Եթե դու փրկված ես, մտածում ես բա հիմա իմ հարազատը, որ չգիտեմ ծնող ես, որ արդեն մոտ է տարիները, արդեն մոտենում են ավարտին, չգիտեմ, 5 տարի է մնացել, 10 տարի, 20 տարի, բայց ամեն դեպքում սկսում ես մտածել, իսկ ինչ անեմ, որ ինքնն էլ ունենա այս փրկություն։ Կամ ինչ անեմ, որ ես ունենամ այս բերկությունը։ Ահա սիրտը ուրախանում է սուքի տանը։ Եվ այս օրինակները հsa են ուզում է սովորեցնել։ Մի պահ նայեմ մեկնաբանություններում, ինչ ունենք։ Shot love։ Ինչ քաջալեր ու են ձեր օրնության խոսքերը։ ըմ youtube-ի մեկնաբանություններում հարցեր կան Ռիտան է հարցնում, որոնք են այդ 12 ազգերը մեր ժամանակներում, 12 ազգերը, 12 ցեղերն են դրա մասին խոսեցի իսرائیլի ճյուղավորի 12 ցեղերը Հակոբի որդիների անուններով եւ իրանք իր իրենց տոհմածարի մեջ ունեն այդ բաժանումը։ Just the man անունով օկտատերը հարցնում է թե մենք քրիստոնյաներս ինչի հիմա հիման վրա ենք խոզի եւ ճագարի միս ուտում երբ Աստվածաշնչի մեջ գրված է որ մի կեր ես այս հարցին պատասխանել եմ եւ հիմա պատասխանը կտարածեմ որ պեսի նորից չանդրադառնամ 19 րոպե գրեթե խոսել եմ այս մասին եւ կարծում եմ Եթե այս պատասխանը լսելուց հետո կրկին հարցեր մնան, ասիրով կարող եք ձեր հարցերը գրել Facebook-յան էջում, այսինքն բայց կամ Facebook-ում էլ տարածեմ։ Այս բիսի աչառություն չլինի։ Իսկ YouTube-ում տարածեմ մեր Facebook-յան էջը, շփհատվա ընթացքում կարող եք ձեր հարցերը գրել այստեղ, այս էջում եւ ես սիրով կպատասխանեմ։ Ամեսրոպ Մաշտոցը տեսիլքով է դարերը ստեղծել, այդպես գրված է եւ Մեսրոպ Մաշտոցի մասին յեկեք այս ձեզ համար շատ հետաքրքիր մի տասախոսություն տարածեմ մասը մաշտոցի մասին, որ տեսնեք, որ ինքը ավետարանիչ, missioner մարտի ելել եւ շատ հնարավոր է Աստված իր միջոցով, այո, տեսիլքով, նաեւ փոխանցած լինի դառերը, որբիսի մենք ունենանք Աստվածաշունչը, որովհետեւ գիտեք, առաջին նախադասությունը Աստվածաշնչից է ելել, դրոցսը անցել է չանակել զիմաստություն եւ սխրատ իմանալի զբանսանջարով եւ նաեւ տարերը ստեղծվել են աստվածաշունչ ունենալու համար հայերենով եւ շատ հնարավոր է հավատում եմ որ աստված է տեսիլքով ցույց տվել շատ լավ ասնենք հաջորդ հարցին ռուսաննան մեր մյուս կերտական խմբից հարցերը միջայլոց մեր աշակերտական խմբերում, երբ որ քննարկումներ են լինում, հարցեր կան, որոնք տեղափոխվում են այստեղ, որովհետեւ այդ խմբի անդամները լսեն իմ պատասխանը տվյալ հարցին։ Հարց առաջին. ինչպես ճիշտ գլինի վարվել, որովհետեւ մենք չտերտմեսն են ենք Սուրբ ոգուն եւ միաժամանակ նաեւ չկայթակվեն այն, այն աշխարհիկ մարտիկ, ովքեր գիրակի օրը Երբ ለսեմեն պաշտամունքը հյուր են գալիս, շատ ազատ է հյուր գալիս տվյալ մարտը մերտուն ու նրան դուր չի գալիս լսել, արդյոք ճիշտ կլինի անջատել ուղիյթերը։ Իհարկե մարտը կարևոր է։ Եթե դու ուղիյթերով մասնակցում ես պաշտամունքին եւ քո տանը հյուր է գալիս, հիմա գալիս է կարևորությունը։ Գիտեք, այդպես լինում է, երբ որ падվիրանները բախվում են իրար։ Մի օրինակ ասեմ, падվիրանների բախվելու օրինակ մի սպանիր եւ մի ստիր պատվիրանները բախվեցին իրար երբ որ 파ราวոն Եգիպտոսի հրաման արྩակեց մանկաբարձներին սպանել հերiat ղաներին երբ որ նրանք ծնվում էին տեղում սպանել եւ ասել որ ս, մահացած են ծնվել եւ իհարկե իրանց մոտ այդ պատվիրանները մոսեսին դեռ հետո պիտի տրվեին, բայց հասկանում ենք, որ այս բարոյական պատվիրանները յուրականչյուր մարդու սրտում կան։ Հատուկ ուսմնասիրություն կա, որ աշխարի բոլոր երկրներում անկան ջունգլիներում ապրող այդ քաղաքակրթությունից կդրված ցեղերի մոտ կան այս բարուեական չափանիշները, մի սպանիր եւ մի ստիր եւ մի գողացիր։ Դրանք դրված են մեր ներսում։ Եվ երբ որ այս երկու պատվիրանների բախումը տեղի ունեցավ, բնականաբար մանկաբարձները ընտրեցին մի սպանիր եւ ստեցին 파ราวոնին ասելով որ երբ որ իրանք գնում են արդեն հրեական այդ ծննդաբերած են լինում։ Եվ գրվ, գրված է որ Աստված օրհնես նրանց։ Սա կանաչ լույս չի ստա խոսության համար այլ սկզբունք է որ մենք հասկանանք երբ որ պատվիրանները բախվում են մենք պիտի entrենք ավելի մեծ։ Հիմա որն է ավելի մեծը։ ը ուղիղ եթերով աշտամունքին մասնակցելը թե այդ մարդու փրկության մասին հոգ տանել։ Բնականաբար եթե քո աշտամունքին մասնակցելը գայթակություն պիտի լինի տավալ մարթու համար դու պիտի ճանես դա դու հետո կարող ես լսել կամ աշխարհը շուրջի գա որ այդ իրագիչը լսես մարթուն ուշադրություն դարձրի եւ իր համար դարձիր հեղինակություն որ հետո կարողանաս աստուխոսքի ծերմերը ցանել նրա կանքով բայց չընկնենք յուս ծայրայղության մեջ օրնակ ընտանիքում կարող է ընտանիքի անտանիքի, անդամներից մեկը ասել օրնակ ինձ համար գայթակղություն է որ դու ամեն իրագի գնում ես եկեղեցի և այսպիսի մանիպուլյացիոն մոտեցումով քեզ փորձի հետ պահել աստծո խոսքից։ Ես գիտակցում եմ, որ դու աստվածաշունչ ես կարդում։ Ես գիտակցում եմ ընդհանրապես, որ դու քրիստոնեական կյանքով ես ապրում։ Եվ այսպիսի մանիպուլյացիաներ կարող են լինել եւ դու պիտի հստակ որոշում կայացնեք մանիպուլյացիաների չընդառարկվելու։ Եفسրան կարող են լինել գիտակցված կամ չգիտակցված, երբ որ ես որոշում կայացրեցի, որ ամեն Կիրակի ես Աստծո տանն եմ անցկացնելու, դեռ ոչ որպես ծառայող այլ որպես եկեղեցու անդամ։ Մերտում սկսեցին հյուրեր գալ Կիրակի օրը։ Եվ կարող է թվալ լավ, մեկ, Կիրակի, երկու, երեք պատահական գալիս են, հետո ես հասկացա, որ սա ինչ որ մի ուղղորդում կա էստեղ, Չարի կողմից ուղղորդում կա, որովհետև մարտիկ, որ մեր տուն չեն գալիս, այդքան հաճախ սկսեցին գալ հենց Կիրակի օրը, իրանք իհարկե չեն հասկանում դա, բայց Չարը իրանք օկտագորցում էր ինձ եկեղեցուց հետո այլո համար եւս որոշում կայացրեց խնդրելու խոնարհաբար հեզությամբ, որ Կիրակի օրը չգաներ տուն հյուր, որովհետև ես Կիրակի օրը եկեղեցի եմ գնում։ Իհարկե սկզբում դա վորոշակի նեղացածության այսպես երանքներ ցույց տվեց այդ մարտկացու մոտ, բայց հետո երբ որ իրանք հասկացան, որ սա իրm կյանքի մասն է, իրենք իրենք էլ ինձ ընդունեցին եւ եթե ինչ-որ մեկ ներuzում գիրակի օրը մեր տուն կան իրանք խորթ էին տալիս, ասում էին գիրակի մի գնա այդ մարտում կտրում է եղեցուց, իր եկեղեցու իր կյանքի այդ մասին է։ Ինքը այդ որոշումը կայացրել է եւ արդեն գայթակղություն չկար։ Այս սահմանը դուք պիտի գծեք։ Դուք պիտի ը կոնկրետ դեպքում հասկանաք որն է ճիշտ։ Եթե սա բացառություն է, իհարկե, բացառություն է, ոչ մի խնդիր չկա, եթե որ դու անջատես ինյետերը եւ նստես ու շատ դրություն դարձնես այդ մարդուն։ Իսկ եթե դա արդեն པարբերաբար զգում ես, որ քեզ կտրում է եկեղեցուց եւ Աստծո խոսքից, ներերություն ես խնդրում, հեզության, բողոքնալության բացում ես որ չես կարող։ Երենջամընա կatkastnel լավ 1 2 անգամ եւս 1 անգամ կարող եմ այս անգամ էլ կարող եմ բայց ես այս պիսին եմ ես որոշում եմ կայացնել որ իմ գիրակի դիրոշ տաննեմ ասկացնելու կամ Ա, աստվածաշուն չեմ կարդալու կամ ցանկացած ուրիշ բան եւ նա անկերպով ցույց է եւ որոշակի մարտա ասի այ այսպեսի խոսքերել են ել ասել են այ եթե դու այսպես չաներ ես կարող ա դառնայի հավատացյալ բայց եթե այսպես արեցիր ար, ես հավատացյալ չեմ դառնա սա դասական մանիպուլյացիա է որովհետև երբեք ու երբեք չի հավատակ որ մենակ ձեր միջոցով ա մարտա հավատացյալ դառնալու եթե անգամ դու կսխալվեք եւ աստված Եթե Դուք կամ ցխալվեք այս Մարթու հանդեպ ձեր վերաբերմունքի մեջ եւ ինքը իր սրտով քննում աստծուն ու դուք սխալ propertyPath-իկ դես եւ ձեր միջոցով չեք ապ ծiroչը քննրող մարթը միշտ գտնելու է Աստված ուրիշ ճարաներ ա ուղարկելու այս մարթու կանք Իսկ եթե մարթը ասում է այդպես ամուսիններ կան որ կանանց ասում են այ եթե դու եկեղեցի չգնաս ես հնարավոր է դառնամ հավատացյալ սա մանիպուլյացիա է եգեք աստուծ եմաստություն խնդրենք որովհետև մեր ներբանակատությունը չդառնա մարդկans կողմից կառավարվել։ Եվ մենք կառավարվենք աստծո Սուրբոգու կողմից։ Հաջորդ հարցը՝ ինչով է պայմանավորված այն, որ Քրիստոսի հարության տոնը տարբեր երկրներում նշվում է տարբեր ամսաթվերով, պայմանավորված է նրանով, որ Լուսնային օրացույցով են դանշում եւ մարտիկ տարբեր կերպ են հաշվում լուսնային օրացույցի ամսաթվերը եւ տարբեր օրերը լինում։ Իրականում օրը չի կարեւոր, այլ էությունը կարեւոր toned, որը պիսի նշեն։ Խնդրեմ, խոսեք ատամհատիկի մասին, արդյոք հոգեոր վտանգ կա դրա մեջ եւ արդյոք կարելի է այն նշել թե ոչ։ Ատամհատիկի մասին եւ մնացած, այսպես բարի տոների մասին, որոնք հեթանոսական չեն, ես կարող եմ հետևյալը ասել՝ սկզբունք կոնկրետ ատոմհատիկի մեջ կա գուշակության, բայց եթե երևան ատոմ, ադամ, առաջին ատոմն է ծլել եւ հավաքվում եկում, նշում եմ եւ խնդյույք եք սարկում դրանից, դրանում ոչ մի վատ բան չկա։ բայց ոչ այդ ես եղեք որ սնահավատության եւ կրապաշտության տարերը չբերեք երեխայի կյանք։ Չգիտեմ, այնտեղ մարտիկ մտածում են, սա անենք երեխան օրնված կլինի կամ ցուշակություն կա ընտեղ ինչ-որ առարկաներ են դնում երեխայի առաջ ընդ վերցնում ասում են ուրեմն սա կդառնա հա երևի աշխարի բոլոր մասնագիտությունները 10 առարկայով ներկայացնում են եւ հետո մտածում են որ երեխան գրիչ ընտրեց ու գրող կդառնա կամ չգիտեմ ինչ այսպեսի կրապաշտական սնահավատության եւ ցուշակության տարերը հանեք ատամ հատիկից եթե ուզում եք նշեք երեխայի առաջին ատամը cid of Nashik Khandrik arek urakhatsek sıra mec yes voch mi vatban chem tesnuh a gartsum em Harutyan Toni havgitneri massin harts arten gortsrelia ir ardiyakanutyuna yev yes naev khosel em sıra massin havgit nerkelə utelə kam entarapes snun de Harutyan Toni het kapvat zukə phlavə chamichə srank սրանք եական բաներ չեն ես հարություն տունի պատգամի մեջ հատուկ անդրադարձել եմ սրան որ տարբեր եկեղեցիներ տարբեր կերպ են նշում տարբեր մշակույթներ տարբեր կերպ են նշում եւ բացարձակապես կարեւոր չի թե ինչա դրված ձեր սեղանին կարեւորա թե ինչ կա ձեր սրտում հասկացել եք արդյոք հարության տունի իմաստը հասկացել եք որ հարությունով մեր կյանքը փոխվում է հարությունը դա մեր հաղթանակն է Խաչը իմ փրկությունն է, հարությունը իմ հաղթանակն է։ Եվ մենք հարության զորությանը պիտի ծանոթ լինենք։ Հարության զորությանը շատերը խաչի փրկությանը ծանոթ են, հարության զորությանը ծանոթ չեն։ Աստվածաշունչը ասում է, որ հարության զորությունը կարող է ձեզ փոխել, ձեր մահկանացու մարմինները կենթանացնել։ Այն մեղքի դեմ պայքարում մեր զորությունն է։ Եվ բացարձակապես կարևոր ճի՞նչա դրված սեղանին կարևորա ինչ կա մեր սրտում մեր վերաբերմունքը հարության տոնիսը ա կարևոր Լուսինե Խաչատրյանն է հարցնում հաջորդ հարցը խնդրում եմ մեկնաբանեք մարկոս առաջին գլխի 14 15 խոսքերը եւ Հովանեսը մատնելուց հետո Հիսուսը եկավ Գալիլեա քարոզում էր թե աստծո ཐակավորության ավետարանը Կարոզում եราստու թակավորության ավետարանը եւ ասում թե ժամանակը կատարվել է եւ աստու թակավորությունը մտածել է ապա աշխարհեք եւ հավատացեք ավետարանին։ Այսինքն ավետարանը այն ժամանակ արդեն կա։ Ավետարան ասելով մենք բնականաբար չպիտի հասկանանք Մատթեոս, Մարկոս, Ղուկաս, Հովանես ավետարաններ։ Ավետարանը դա Քրիստոսի բարի լույսն է, ավետարան բառը, իևանգելիոն բառը դա բարի լույս է նշանակում։ Տեր Հիսուսը ասում էր՝ հավատացեք բարի լույսին։ Էդ հետո աշակերտները այդ բարի լույսը գրեցին եւ մենք ունեցանք այդ չորս ավետարանները։ Բայց ավետարանը, որը Տեր Հիսուսը խարոզում էր, ապաշխարության ավետարանն է։ Ես երևի իմոտ նշում անեմ, որ պիսիս ախարոզեմ առաջիկա իրակիներից մեկը ռոմանկ այսօր คารոզում է Սիրո ավետարան Աստված սիրում է Աստված հոգացել է Աստված փրկել է Աստված ներում է Աստված ողորմած է եւ սա ճիշտ է բայց սա կիսատ է Որտեւ Տեր Հիսուսը չեկավ ու Սիրո ավետարան คารոզեց Տեր Հիսուսը եկավ եւ ապաշխարության ավետարան คารոզեց ապաշխարեք եւ հավատացեք ավետարանին Այո, բարի լուրը նաև որ Աստված սիրում է քեզ, սիրում է անգամ որ իր միածին ворթուն է տվել քեզ։ Բարի լուրը նաև որ որքան էլ մեղքի կյանքով ապրած լինես, Աստված իր մարգարե իմիջով է ասում, մարգարեին է ասում, որ մեզ փոխանցի, ասում է, եթե քո մեղքերը կրկնակի կարմիր լինեն ես ջունից էլ սպիտակեմ անելու դրանք, ասում է եկեք վիճաբանենք կամ մի մեղք, որ ես չկարողանամ ներել, կամ մի մեղք, որ ես չկարողանամ սրբել ու ջնջել։ Անկամ չեմ հիշում, ես որ ներում եմ, ես ջնջում եմ դա իմ հիշողությունից, ես չեմ հիշում կողը։ Դու գուցե հիշես, բայց ես չեմ հիշում։ Ես կես մաքուր եմ տեսնում։ Եվ այդ մաքրվելու միջոցը Քրիստոսի արյունն է, որ մեզ սրբում է մեզ ամեն Ամ, մերքից ինչպիսի մեղքել գործած լինես ինչպիսի չար, սկիանքով ապրած լինես ինչ աններելի քես թվացող ես որ քես ճնշում ա այդ մեղքը դայլ գործած լինես ինքդ քես անի զզբես ես քես սիրում եմ սա ա բարի լույս եւ բարի լույսը բարի լույսը նայ ա որ այս ներում ա մեր կյանք աստծո համար այդ ծշնամության աստծո հետ մեր ծշնամության վերածումը գալիսა Հիսուս Քրիստոսի միջոցով նրա խաչով եւ նրա հարությունով սա բարի լուր է բայց Քրիստոս Տերը ասում էր այս ամենը ընդունելու համար ձեզ ապաշխարել է պետք այսօրվա ճակերտավոր սիրո քարոզիչները չեն քարոզում կերպը խոսում են Աստծո նվերի մասին շնորի մասին բայց չեն խոսում այդ շնորը ընդունելու կերպի մասին եւ անգամ մոլորեցնում են Եվ ապաշխարությունը ներկայացնում են որպես ընդամենը որոշակի բարերի արտաբերում։ Եվ մարտի մտածումը, որ ինքը կրկնեց ապաշխարության աղոտքինք արդեն ապաշխաց է։ Ոչ երբեք, երբեք դա չի կարող ճշմարտություն լինել։ Ապաշխարությունը կոմ մտածելակերպի փոփոխությունն է, ոչ թե արտաբերած բարերը, այլ կոմ մտածելակերպի փոփոխությունը։ Դու նախքան դա սիրում էիր մեղքը, արդարացնում էիր մեղքը, ծածկում էիր մեղքը։ Հիմա երբ որ մտածելակերպդ փոխվեց, դու հասկանում ես բարի լուրի ընդունելու կերպը, դու հասկանում ես, որ առանց ապաշխարության չի կարող լինել ներում։ Տեր ներիր, ասելով, մարդը չի ներվում։ Այսօր մարտհասպանները, անարակները, կաշառակերները եւ երկերեսանի կեղծավոր հավատացյալները բոլորն էլ ասում են տերներիր, Տեր ներիր, իսկ Տերը ասում է՝ «Ուզում ես ներում, պիտի ապաշխարես»։ Ապաշխարությունը Զաքեոսի կամ են շնացող կնոջ օրինակով կարող ենք հասկանալ։ Տերը ասեց շնացող կնոջը. «Քեզ ներում եմ, գնա ու այլևս մեղք մի գործիր»։ Որիշ կանքով ապրիր։ Հակյուսսը ասաց հարստահարել եմ հիմա իմ հարստությունը դնելու եմ եւ փոխածու փոխածելու եմ բոլոր այն մարդկանց ումից վերցրել եմ այսինքն ես փողը սիրում եի հիմա ես փողը օգտագործելու եմ մարդկանց սիրտը շահելու համար որ տեսնեն աստված ինչպես ա փոխել իմ կյանքը Եթե կո մտածելակերպը չի փոխվում եթե դու մի մեխ կես գործել եւ ասում ես աստված ջան ներիր ինձ բայց ներսումդ գիտես որ հաջորդ անգամ նույն պայմաններում դու քեզ նույնքերպես պահելու եւ նույն մեղքը գործելու ես մռացիր որ դու կարող ես աստուսներում ստանալ առանց ապաշխարության չկաներում իսկ եթե դու մի մեղք ես գործել եւ հիմա քո մտածելակերպը փոխվել է Դու ական վստահ չես ինչպես քեզ կփահես, բայց ասում ես Տեր, ես ամ իմ ամբողջ սրտով հիմա եթե նույն իրավիճակում լինեմ, ամեն ջանք կկանեմ, որ այդ մեղքը չգործեմ, եւ դու մեղքից հեռացող, ես մեղքը խստովանող եւ չես արդարացնում, ասես, ասենք ադամի նման կամ ծավուղի նման, ադամը ասեց այդ ինը, որ ինձ տվեցիր Այսինքն դու ես մեղավոր, որ նմանքին տվեցիր ինքդ ինձ խաբեց, կամ սավուղ ասեց յոգովուրդը, ճնշում էր ինձ եւ ես ուրիշ ելք ճունեի եւ ես ինքս մատուցեցի զոհը։ Այսինքն արդարացնում ես, ա, մենք էս երկրում ենք ապրում, ու՞նց կարանք այդպիսի կյանքով ապրենք, կամ դու լինեիր իմ ընտանիքում տենամ կկարողանա, երկամ ցանկացած մի բան։ Երեխաները որ ինձ չբարգաստնեն, vadbarr չեմ ասի։ Եթե դու արդարացնում ես քո մեղքը, Դու չես կարող Աստծո կողմից արդարացվել։ Իսկ եթե խոստովանում ես եւ ասում ես՝ Տերո, օգնիր, գիտեմ սխալեմ։ Նյարդերս չերիկեց, ធូលություն դրսեւորեցի, պահիտակ մոլորվեցի։ Տերը տեսնումա որ դու մեղքը չես սիրում եւ պայքարում ես դրա դեմ։ եւ ներումը գալիսա հենց սա է ապաշխարություն։ Բարի լուրը ապաշխարության միջոցով Աստծո շնորհն ու ողորմությունը աստոն ներումն ու բերկությունը ընդունելու massiner եւ երբ որ ավետարան էր ասում Տեր Հիսուսը ասում էր բարի լուր հավատացեք իմ ասած բարի լուրին եւ այդ բարի լուրին տիրանալու կոյականքում բարի լուր իրականություն դարձած տեսնելու միջոցը ապաշխարություն առանց ապաշխարության չկա բարի լուր Հովանես Մկրտիչը ապաշխարություներ քարոզում, Տեր Հիսուսը ապաշխարություներ քարոզում, Պետրոս Առաքյալը Պենտեկոստեի օրը ապաշխարություներ քարոզում, Պողոսը ապաշխարություներ քարոզում, եւ եթե ցանկ մեկը, որ ապաշխարություն չքարոզի ու բարի լուր քարոզի, իմացեք, որ նա ուրիշ ավետարան է քարոզում։ Իսկ Քրիստոս Տերը ուրիշ Քրիստոսների մասին ուրիշ ավետարանի մասին ասաց որ վերջին ժամանակներում շատ են լինելու սուրբ քրիստոսները մոլորեսնող ուսուցիչները իսկ պողոս առաքյալը ասում է նզովված լինի այն մարդը որ ուրիշ քրիստոս ուրիշ ավետարան կգարուզի եւ ուրիշ հոգի կընդունեք զգուշացեք ավետարանը բարի լույսն է եւ բարի լույրին տիրանալու բարի լույը կո կանքում ընդունելու միջոց է ապաշխարությունն է հաջորդ հարցը լուզինենը տալիս առաջին գորընթացից 7-րդ գլուխ 20-ից 22 խոսքեր ամեն մեկը որ կոչումի մեջ որ կանչվես նրանում կենա ծառակ անջվեցիր հոքս մի անի բայց եթե կարենաս ազատ լինել ավելի նա գործածի որովհետև տերով կանչված ծառան ծիրոջ ազատն է այնպես էլ ազատ կանչվածը Քրիստոսի цаրը։ Ինչ է նշանակում կոճումի մեջ կանչվեցիր, նրանում ես և շարունակությունը չհտրում եմ իմնաբանեք։ Այստեղ խոսվում է ստրուկների մասին, որովհետև օրինակ Փիլիմոնի պատմության, Փիլիմոնի ուղղvastը թի մեջ մենք տեսնում ենք, որ այն ժամանակ ստրուկներ կային եւ տերերն էին հավատացյալ դառնում Քրիստոսի աշակերտ estés ստրուկները եւ ասում էր ստրուկներին, հա, цаռա իր, իր իրականում ստրուկը, ստրուկ բառն է դեր, հիմա ասում է, որ դու ինչպես էս ապաշխարել։ Ստրուկ էս ինչ որ մի, մեկի տանը։ Հոքս միառա։ դու կարող ես որպես ստրուկ լինել Քրիստոսի աշակերտ։ Հաստատ դեմ չի, որ դու ազատ լինես, եթե կարող ես ազատ լինել օրինական ճանապարներով, իսկ եթե սլինում ես, տերը, ստրուկի տերը կարող է ասել, որ ես ազատություն եմ տալիս քեզ։ Ես ու ես գործածիր, ազատ եղիր դրանում ոչ մի վադբան չկա, բայց ստրուկ լինելով դու կարաս տիրոչ цаռան լինես։ Որովհետև 22-րդ խոսքն ասում է՝ տիրոչը ով կանչված цаռան կամ ստրուկը, տիրոչ ազատն է կո կարգավիճակը չի, հիմա կարող ենք մեր ժամանակներում ասել բանվոր ես կամ, չգիտեմ, տնային տտեսուհի ես։ Էն մេգնել գուցե տնորեն է, է կամ պաշտոնյա, կարևորը դա չի։ Պաշտոնյան կարա ավելի կապված լինի, քան բանվորը, բանվորը կարա ազատ լինի։ Գյուղացին իր տանագին աշխատանքի մեջ, որ իր քրտինքով հողի վրա աշխատելով գումարը վաստակում ինքը կարա ավելի ազատ լինի, քան այն նախարարը, որ նստած է իր աթոռին եւ 10 անգամ կամ 100 անգամ ավելի բարձր եկամուտ ունի քան այս քյուղացին։ Կարքավիճակը բացարձակապես էական չի։ Տiroչ ծառան կարող է ազատ լինել այնպես էլ ազատը ազատ կանչվածը քրիստոսի цаրը է այսինքն խոսում է կարկավիճակի քո կարկավիճակը խոսում է նրա մասին որ քո կարկավիճակը չի որոշում աստծուն ընդունելես թե ոչ ստրուկը կարա աստծուն ընդունելի լինի ստրուկի տերը կարա մերժելի լինի բայց հակառակն էլ կարալի քանtilde as zu haben deb կո վերաբերմունքն է հավատքը Լիլիթն է հարցնում արդյոք ფილიպպեցիս 1:6-ում գրված նաև մասին որ աստված կիսաչի թողնի իր սկսած գործը մեզանум նշանակում է որ եթե մեզ ընտրել է Փրկության համար մենք ինչպես էլ ապրենք մեր կյանքը միևնույնն է փրկվելու ենք կարող ենք մտածել որ եթե փրկությունը հավատքով է հավատքով էլ արդարանում ենք կարող ենք չմտահոգվել մեր wark-ի ու կենսակերպի համար ինչ է նշանակում նախասահմանված ենք ֆրկության համար հնարավոր է անսուրբ ապրել բայց հավատքով ֆրկվել, քանի որ ֆրկությունը դրվում է հավատքով եւ ըnd միշտ։ Շատ լավ հարց է ու շատ կարեւոր հարց։ Եկեք obacենք Ֆիլիպեցիս առաջին գլուխը Աստվածաշնչից։ Ֆիլիպեցիս առաջին գլուխ եւ վեցերորդ խոսքը այդ երրորդ խոսքից կարթանք տեսնենք ումա խոսքը ուղված։ Գոհություն եմ հայտնում Աստծուն ամեն անգամ, երբ ձեզ հիշում եմ ամեն ժամանակի բոլոր խնդրանքներում։ Ուրախությամբ ձեզ բոլորիդ համար աղոթում եմ, ավետարանը քարոզելուց ձեզ մասնակից լինելու համար առաջին ուրից ոչ միջև հիմա։ Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, որ Ձեր մեջ այս բարի գործը սկսեց, ավարտին կհասցնի ինքնին ոչ միջև Հիսուս Քրիստոսի օրը։ Ձե شمարիտ եմ համարում ձեր բոլորի մասին այսպես մտածելը, որովհետև ձез իմ սրտում ունեմ իմ կապանքներում եւ ավետարանի պաշտպանության ու հաստատության ժամանակ դուք բոլորդ ինձ հետ շնորհին հաղորդակից եрақ։ Այսինքն, ո՞մե ուղված այդ խոսքը։ Սա քաջալերական խոսք է ուղված հավատարիմներին։ Իմ սրտում ես ունեմ այս համոզվածությունը որովհետև դուք իմ կապանքներում իմ տանջանքների իմ չարչարանքների մեջ իմ շնորհին հաղորդակից եղաք ինձ հետ ծիրոջ շնորհին հաղորդակից եղաք եւ ես տեսա ձեր հավատարմությունը եւ երբ որ ասում եմ որ Աստված այն գործը որ սկսել է ձեր մեջ հավատին կհասցնի սրանով քաջալերում եմ ձեզ որովհետև ձեր հավատքը ձեր ապրած կյանքը տեսել է եւ այս համոզումն ունեմ իմեջ ինչու այսպես զգույշավոր կերպով փողոս արաքյալը խոսում որովհետև այն ժամանակներում ամենայն հավանականությամբ նույնպես տարածված էր այն մոլորությունը որ եթե մարդը մեք անգամ ֆրկվեց, ապա կարևոր չի, այսինքն հավատքով ընդունեց Քրիստոսին տեր ու փրկիչ արդեն վերջ։ Ինքը փրկված է, ինչ-պիսի կյանքով էլ ապրի, փրկված է։ Ինչու եմ սա ասում մոլորություն, որովհետև նման մոտեցումը կա կեղծ շնորհքի վարդապետության խարոզիչների մոտ, որոնք շեշտադրությունը հավատքի փոխակերպում են ի՞նչ է հավատքը հնարավոր է արդյոք մարդը ունենա հավատք եւ կորցնի այդ հավատքը կարող է գործերով լինել ֆրկություն իհարկե չի կարող գործերով լինել ֆրկություն ֆրկությունը միայն հավատքով է բայց գործերը ի՞նչ դեր ունեն հավատքի հարցում գործերը ցույց են տալիս մեր հավատքը կենթանի է թե մեռած գործերը խոսում են մեր հավատքի իրական կամ կեղծ լինելու մասին եկեք մի հատված կարդանք աստվածաշնչից երբ Տերը զգուշացնում է սուրտ մարգարիներից Մատթեոս 7:15-ում գրված է զգույշ եղեք սուտ մարգարեներից, որ ձեզ մոտ են գալիս ոչխարի հանդերցով, բայց ներքուստ հապշտակող գայլեր են։ Իրանց պատուղները իսկ ճանաչեք նրանց։ Իթե փշերից խաղող են խաղում կամ տատասկից թույս, այդպես էլ ամեն լավ ծառ լավ պատուղ է տալիս, իսկ վատ ծառը վատ պատուղ մաս կերծ շնորքի կամ էջան շնորքի chip grease են ասում անգլերեն էջան շնորքի վարթապետության կարոզիչները ասում են կարևոր չի մենք ինչ պատուղ ենք տալիս մենք ծիրոջ այգուն տնկված ծառներ ենք մի նայեք մեր պատուղներին մենք աստծո ողորմությամբ ենք ֆրկված ոչ թե մեր տված պատուղներով իեղբայր ես նայում եմ քո կյանքին տեսնում եմ անիրավություն քո կյանքում առանց այն որ ասեմ անզեն աչքով երևում է ված պատուղես տալիս գայթակցուն էս քո շրջապատը անորեն կերպով էս քո կյանքը դասավորել եւ մեղքը ակնհայտորեն երևում ա քո կյանքում որպես քո եղբայր զգուշացնում եմ քեզ ամեն ծարրի պատուից ա ճանաչվում ունես հավատք Այն հավատք, որ Աստված կա, գոյություն ունի, անկամ այն հավատք, որ Քր Քր Քրիստոս մեր մեղքերի համար մահացել է, քեզ չի փրկի, եթե դու չես հավատացել Աստծո խոսքին, որ ասում է՝ «Մեր մեղքերը խաչապայտի վրա բարձրացրած, որբիսի մենք մեղքերի զերանալով արդարության համար ապրենք»։ Ամեն ծառ իր բտուղից է ճանաչվում։ Լավ, ծառը 18-րդ խոսքը լավ цаռը չի կարող ված պատուղ տալ ոչ էլ ված цаռը լավ պատուղ ամեն цаռ որ լավ պատուղ չի տալիս կտրվում է ու գրակի մեջ է գցվում ված цаռերը որ որ քրիստոսին Տեր ու Փրկի ընդունելուց հետո մեղքի կյանքով են ապրում հասկանում ենք որ գուց է եւ անկեղծորեն ընդունել են մի ժամանակ եւ իրենց կյանքի փոփոխությունը ակնհայտ է աղել բայց ընդհացում սատանան գայթակղելա եւ սուրդ վարդապետություններ ընդունելով փափուկ բարձա դրել մարթու գլխի տակ եւ մարթը հիմա վածպտուղ ա տալիս ու մտածում ա որ Աստված այնքան ա սիրում իրան որ ես վածպտուղներով էլ կփրկի բայց Տեր Հիսուսն ասում ա նման ծառերը կրակն են գծվելու ուրեմն իր ես պտուղներից ճանաչեք հիմա գասեք իսկ Ինչ գիտես որ դա եկեղեցու ժողովրդին ա վերաբերում։ Եկեք շարունակությունը կարդանք Մատթեոս 7-րդ գլուխ 21-րդ խոսք։ Ոչ թե ամեն ինձ Տեր Տեր ասողն է երկնքի արքայություն մտնելու, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Ովքեր են Քրիստոսին Տեր ասում։ Բնականաբար եկեղեցի եկող մարդիկ, բնականաբար այն մարդիկ, որ ասում են՝ մենք հավատում ենք Աստծուն։ Եվ Տեր Հիսուսն ասում է. ինձ Տեր Տեր ասելով՝ ի՞նչ որ դու հավատում ես։ Դու Աստվածաշեն չի սկզբունքներին պիտի հավատաս։ Հավատում ես, որ ես քո մեղքերի համար խաչվել եմ։ Վճարել եմ խաչի վրա քո մեղքերի փոխարեն։ Հավատում ես այս խոսքին, այդ նույն սուրբ գրքի մեջ գրված է, որ դա արել եմ, որ դու մեղքերից եռանաս եւ արդարության համար ապրես։ Ինչու չես հավատում իմ խոսքերին։ Դու գիտես, որ իմ հոր կամքն է, որ դու արդարության գործեր գործես։ Դու ահս մեզ արդար չկա մեկնել չկա աստվածաշնչից մեջ բերելով սատանան էл որ ուզում էր քրիստոսին գայթակղեր որ բartzը տեղից իրան գցի աստվածաշնչից մեջ բերում հարեց բայց դու իմաստը հասկացի այդ խոսքերի արդար չկա մեկնել չկա ի՞ն նշանակում մենք բոլորս անարդարներ ենք Տեր Հիսուսն ասաց եթե ձեր արդարությունը փարիսեցիների ու դպիրների արդարությունից ավելին չլինի երկնքի արքայություն չեք մտնի Փարիսեացիներն ու դպիրները գիտեն ճշմարտությունը, բայց գախտնի կանքը իրենց բղծություններով լի է։ Ինչ արդարություն ունեին իրենք։ Իրենք արտակինից աստվածապաշտ էին։ Ինչպես ծեփած գերեզմանները, սպիտակ գերեզիկ դրսից, բայց ներսից լի էին ապականությով։ Եվ Տերն ասում է. «Ուզում եք, եք երկնքի արքայությունը» Ձերը լինի ուզում եք իմանակ փրկված եք թե ոչ իմ հոր կամքը կատարեք Ձեր կյանքը նվիրեք հասկանալուն ի՞նչն է ձեր կյանքում աստծուն հաճելի դա արեք եւ ի՞նչն է ձեր կյանքում աստծուն ցավեցնում տրտմեցնում եւ դա մի արեք Ինձ տեր ասելով ինձ երկրպագելով արցունքա խառը ծնկած, չգիտեմ, աղոտքներ անելով չեք քրկվելու։ Եթե դուք ձեր կյանքը չնվիրեք իմ հոր կամքի ճանաչելուն եւ այդ կամքը կատարելուն։ Եվ կրկին կարող եք հարցնել բայց դուց է Տերը այս խոսքերը ուղում է ոչ հավատացյալ մարդկանց։ Եկեք շարունակությունը կարդանք։ 22-ը Մատթեոսի 7-րդ գլխի 22-րդ խոսքա Այն օրը շատերը ինձ կասեն. Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով Մարկարեացան, քո անունով Դևեր հանեցին, քո անունով շատ հրաշքներ գործեցինք։ Արդեն հասկանում ենք, ովքեր են այս մարդիկ։ Եվ ես այն ժամանակ նրանց կհայտնեմ, ես ցեզ երբեք չեմ ճանաչել։ Հերո գնացեք, ով անօրինություն գործողներ։ Չի ասում՝ դուք եկեղեցում չեիք Դուք աստվածպաշտության կերպարանքը ճունեիք։ Անկամ չի հերքում, որ գոց է եւ իրենց աղօթքերի միջոցով հրաշքներ են կատարվել, մարգարեություններ եւ դև դիվահարներ են ազատագրվել։ Անկամ սա չի հերքում դեռ չի ասում ստախոսներ այդպիսի բան տեղի ունեցել, ասում ա ոչ։ Դուք եկեղեցում լինելով մեղքի կանքով էիք ապրում։ Անորինություն էիք գործում։ Դու կորցրեցիք ձեր հավատքը իմ խոսքի հանդեպ։ Դուք չգիտեք, որ գործերով չի փրկություն, ահա, այն մարդիկ, ովքեր շատ գործերով փրկության դեմ են խոսում, որ իրարք է գործերով փրկություն չկա։ Եվ իրենք ասում են գործերով չի փրկությունը, այնկատի ունենալով, որ պետք չի Սուրբ Կյանք ապրել, այսինքն ոչ թե պետք չի, այլ Պարտադիր չի Սուրբ Կյանք ապրել, որտեվ գործերով չի փրկությունը։ Տերը Հիսուսը ասում է, «Սա չի գործերը» գործերը ձեր ծառայություններն են որ դուք մտածում եք այսքան տարի ծառայում եմ Աստծուն ուրեմն ես ոնց չփրկվեմ այսքան բਾਰੇ գործություն եմ արել ոնց չփրկվեմ իմ աղոթքով հիվանդներ եմ բժշկել բայց չփրկվեմ ինչ որ մեկը մի անգամ ինձ ասեց մեր եկեղեցում հիվանդները բժշկվում են ասում եմ ակնհայտորեն ձեր եկեղեցին մոլորվել է այս հարցում դուք խախտում եք Աստծո խոսքը Եվ ինքը համաձայն է, որ խախտում են, բայց ասումա չէ, որ Աստված մեզ ընդունում է եւ բիժշկություններ են լինում։ Ուրեմն մեզ ընդունում է Աստված, եթե մեր եկեղեցում բիժշկություններ են լինում։ Հիմա ես ցույց տամ Մատթեոս 7 22-23 խոսքերը։ Եթե անկամ հրաշքներ ու բիժշկություններ են լինում, դա չի նշանակում, որ հրաշքներ ու բիժշկություններ անող ծառայողը ֆերկված է գործերով այդ տվումն ավելի ծառայության գործերով այդ տվումն ավելի հրաշքների գործերով չկա փրկություն փրկությունը հավատքով է իսկ հավատքը Աստծո խոսքի սկզբունքների նկատմամբ է եթե դու Աստծո դրած Կարգը սկզբունքը անարգում ես ինքը մի բան ասելա մի արա ու դու անում ես դու հոր կամքը ոտնատակես դալիս։ Եркеց թվումա թե Քրիստոսին երկր բագելով քրկություն ունես։ Լսիր այս խոսքերը։ Դերը նման մարդկանց։ Իհարկե այս պատգամը, այս ուսուցումը, որ ես փոխանցում եմ հիմա այս պատասխանը նրա համար չի, որ մարդկանց դատապարտի, նրա համարա որ արտնածնի իրաց։ Որმართկանց դժողքի ճանապարհից եկեղեցում լինող ծառայողներին ովքեր անորոնության կյանքով են ապրում, հոր կամքը անարգելով են ապրում, Քրիստոսի սկզբունքները ոտնատակ տալով են ապրում։ Թեև դե ծառայելով եկեղեցում, թեև աստուն հավատալով, իբրև թե, ինչպես Հակոբոսն է ասում, հավատալով, որ նա կա, հավատալով, որ արելա մեր փրկության գործը, բայց չհավատալով նրա պահանջներին, չհավատալով նրա պատվիրաններին, չհավատալով նրա դրած դրա սկզբունքների։ Ես ուզում եմ արտանանան այս մարտիկ, որ դատաստանի օրը չլսեն այս խոսքերը։ Ես դες երբեք չեմ ճանաչել ինձանից հերացեք, ով անonymություն գործողներ։ Ай լսեն հետեւալ խոսքերը։ Այո, դու սխալ ճանապարի վրայ ես, բայց ապացխարեցիր ապրես բարի եւ հավատարիմ ծառա մտիր քո Տիրոջ ուրախության մեջ։ Ես կuzեմ այս խոսքերը լսենք բոլորս։ Իսկ սկզբունքը։ Սկզբունքը հետեւյալն է, է, որ գրված է 2-րդ Տիմոթեոս 2-րդ գլխի 19-րդ խոսքում։ Տերը ճանաչում է իրենների, եւ իրենները այս կնիք ունեն իրենց վրա։ Անիրավությունից հեռանա յուրաքանչյուր ոգ, ով Քրիստոսի անունն է կանչում։ Բարս սկզբունքը Պարզագույն սկզբունք։ Եթե դու աստուն ես պատկանում, դու պիտի անորենությունից, անիրավությունից հերացող լինես, մեղքից հերացող լինես։ Սա ի՞նչ նշանակում՝ կատարյալ սուրբ կյանք։ Սա նշանակում է իմ մරումը մեղքից հեռանալն է, ոչ թե մեղքը արդարացնելը։ Հայտնությունից առաջ 1 գլուխ ունեցող մի թուղթ կա, հուդը առաքյալի թուղթը։ Այդտեղ գրված է, որ ոմանք Աստծո շնորը անառակութան ծածկոց են դարձրել։ Եվ այսօր եկեղեցիներում շատ կան մարդիկ, որ շնորից են խոսում, չհասկանալով շնորը։ Հռոմացի 6:14-ում գրվածա որ մենք օրենքի տակ չենք, որ մեղքը տիրի մեզ վրա, մենք շնորհքի տակ ենք։ Եվ նույն հռոմացիից թղթում գրվածա որ շնորհքը շատ մեղքերից դեպի արդարության է տանում աստուշնոր կ երկնային օкնություն է մեղքի դեմ պայքարող պատերազմող մարդկանց ինչպես եբրայցից թղթում է գրված մեղքի դեմ արյուն թափելու չափ պատերազմելու մասին եւ դեպի դասում եզձ չեմ ճանաչում որովհետեւ դու կորցրեցիք ձեր հավատքին խոսքերի անդեպ այսքան մարամաս ընգրել է ինչպիսի վերաբերմունք պիտի ունենայիք մեղքի հանդեպ որ խոստովանությունով եւ ապաշխարությունով ձեր մեղքերը ջնջվում են մաքրվում եկ Քրիստոսի արյունը սրփում է Բայց դուք չհավատացիք դուք վերցրեցիք կեղծ վարթապետությունը կեղծ շնորհքի մասին վարթապետությունը դարձրեցիք դա ձեր ուղեցույցը օպրեցիկ մեղքի կանքով մտածելով թե ձե ձեր ծառայության գործերը եկեղեցի գալը, բարեգործություն անելը, աշտոն ու դիրք զբաղեցնելը եկեղեցում ձեզ փրկության ընտանելու գործերով չկա փրկություն, փրկությունը հավատքով է։ Եվ Եթե կործնեք հավատքը, տեսեք հավատքը ո՞րն է։ Շատ հրաշալի կերպով Տերը ուսուցանում է հաջորդ խոսքերի մեջ։ 24-րդ խոսքը Մատթեոս 7:24 արդ ամեն ոք ով լսում է իմ այս խոսքերը ու դրանք կատարում կնմանես նեմի մաստուն մարդու որ իր տունը կառուցած ջայրի վրա հավատքը սա է որ լսում ենք նրա խոսքերը եւ դրանք կատարում գիտեք ջայրի վրա կառուցված տունը ինչ էլին երբ որ փոթորիկը բարձրանում է Եկեք կարտանք։ Անձրևը եկավ, գետերը հորդեցին, քամիները փչեցին եւ զարկեցին տանը, բայց այն չկործանվեց, որովհետեւ Ժայրի վրա էր հաստատված։ Իսկ ովքեր են այն մարդիկ, որ Տերը ասում է՝ ես ցեմ ճանաչում, Հերրու գնացեք, երբեք էլ չեմ ճանաչել։ Հերրու գնացեք ինձանից, ով անիրավություն գործողներ։ Սրանք հետեւյալ մարդիկ են։ Մատթեոս 7:26։ Իսկ ամեն ոք, ով լսում է իմ այս ասած խոսքերն ու դրանք չի կատարում, կն նմանվի մի ախելք մարդու որը իր տունը կառուցեց ավազի վրա անձրևը եկավ գետերը հորդեցին քամիները փչեցին զարգեցին տանը ու այն կործանվեց եւ նրա կործանումը մեծ եղավ օրինակներով բարձ օրինակներով տերը մեզ իմաստություն է փոխանցում արդյոք եթե ես ապաշխարության աղոտ քարել եմ կամ եթե ես եկիղացի եմ գնում ես փրկված գործերով չկա փերկություն աղօթքով էլ չկա փերկություն եթե այդ աղօթքը կոս հավատքով լի սրտից չի բխում եկեղեցի գնալով չկա փերկություն ծառայություն անելով չկա փերկություն եկեղեցում դիրք պաշտոն զբաղեցնելով չկա փերկություն սրանք բոլորը գործերի փերկություն են փերկությունը հավատքով է նրա խոսքերը լսում ենք եւ կատարում կփրկվենք լսում ենք եւ չենք կատարում մեծ է լինելու գործանում եւ աստվածն ալմը մեր ծին եւ հավատքը հենց դրա խոսքերի հանդեպ պիտի լինի իսկ եթե մարդը ըտնում է որ հավատացյալը չի կարող կորցնել իր փրկությունը այսինքն ըտնում է որ հավատացյալը չի կարող կորցնել իր հավատքը Այսինքն հնարավոր չի, եթե դու ունես հավat, հնարավոր չի կորցնես։ Այդ դեպքում Աստվածաշնչյան բազմաթիպ զգուշացումներ, որ մինչև վերջ պահեցին հավatքը, Օսարակյանն ասում է՝ բարի պատերազմս պատերազմեցի, ընդհածկս կատարեցի հավatքս պահեցի։ Եթե նշանակում հավatքս պահեցի, կարա երկուցներ իհարկե։ Շատերը նավաբեկության ենթարկվեցին հավatքի կյանքում հավatկի կյանքում նավաբեկության ենթարկվեց։ Սա ի՞նչ է նշանակում։ Կեր չնորքի կարոզիչները ասում են հավատքի կյանքում չկա նավաբեկություն։ Դա nerv ճանապարհ չի։ Դա շարժա սանդուղք է, էսկալատոր։ Տեսե՛ք էք, էսկալատոր։ Մետրոներում, մոլերում։ Դու կանգնում ես եւ ի՞նչ ունես, ինք քեզ հասցնելու ա վերև դու աչ չդախ չես կարող գնալ եւ նոմանք ներ ճանապարը որ տերը ասում էր շատերն են կանգնում بس քչերն են հասնում լեռնային կաճանը որ դժվարությամբ գնում ես առաջ շատերը փոխարինում են շարժասանդուղքով ասում են կանգնեցիր առաջին աստիճանի վրա աստո շինորը քեզ հասցնել է վերև իհարկե հասցնելու է եթե դու հավատ կդպահես բայց դա շարժասանդուղք չի դա ներ ճանապարը Եվ Տերը այս նեղ ճանապարհին մեզ է դա։ Եթե դու չհրաժարվես քո հավատքից, ոչ ոք չի կարող գողանալ քո կո հավատքը քեզանից։ Դու սուրբ վարթապետությանն հավատալով կորցնում ես ճշմարտության հանդեպ հավատքը։ Եվ նոր կտակարանի մեծամասնությունը հրոմեացից թխտից ներառյալ հայտնության առաջին գլուխները զգուշացում են որ չհավատակ մոլորեցնող քարոզիչներին Տերը նաև Ավետարանների մեջ զգուշացնում էր ինչու էր ասում չհավատակ որովհետեւ երբ որ ստությանը հավատում ես դու կորցնում ես հավատքը ճշմարտության հանդեպ ամուր պահեք ահով ու դողով գործեք ձեր անձերի փրկությունը եթե հավատարիմ մնաս մինչև վերջ եթե հախտես Տերը ասում է կո անունը չեմ ջինջի կյանքի գրքից։ Եվ վերջում ուզում եմ ընդհերցել ուղակի այն մարդու մասին, ով կործնում է իր ֆրկությունը։ Եթե ինչ-որ մեկ ասում է ֆրկությունը կործնել հնարավոր չի, ես ուղակի կարթամ, դուք տեսեք, այս մարդը, որ միանշանակ գրված ա որ կործանվում ա դժովքա գնում։ Տեսեք ինքը հավատացել է եղել թե հավատացել չի եղել իբրայեցին 6-րդ գլուխ 4-րդ խոսք անհնար է որ մեկ անգամ արդեն լուսավորվածները որոնք ճաշակել են երկնային պարկեվից եւ սուրբ օգուն հաղորդակից են եղել ճաշակել են Աստծո խոսքի բայելչությունն ու հանդերձյալ աշխարի զորությունները Ես ուզում եք ասել, որ էս մարտիկ, հա, եւս մեկ անգամ կարդամ։ Մեկ անգամ արդեն լուսավորված, ի՞նչ է նշանակում լուսավորված։ Ճաշակել են Երկնային Պարկևից եւ Սուրբ Օհքուն հաղորդակից են եղել, այսինքն ընդունել են Սուրբ Օհքին։ Եւ Սուրբ Օհքը այդ հաղորդակից են եղել Երկնային Պարկևը, դա Սուրբ Օհքու Պարկևն է։ Ճաշակել են Աստծո խոսքի ވާլչությունը, այսինքն ճանաչել են Աստծո խոսքի ճշմարտությունները։ Եվ հանդերձյալ աշխարի զորությունները ուզում եք ասել, որ սա ֆրկված մարտ չի։ Ես չեմ հավատում նման պնդմանը։ Այստեղ նկարագրվում է ֆրկված սուրբօկու պոկ, սուրբօկու պարկեվը ընդունած մարտը։ ասում են, եթե ընկնեն, անհնարին է, որ ապա աշխարությամբ դարձյալ նորոգվեն։ Ուտև նրանք Աստու որթուն իրենց ամալ վերestին խաչն են հանում ու հայտարարում։ Հնարավոր է մարդը կործնի իր հավatքը։ Հնարավոր է ճիշտ սկսի, լավ սկսի եւ vat аվարտ ունենա։ Այո, Աստվածաշունչը զգուշացնում ասելա մասին։ Եվ եթե մարդիկ են հայտնվել, որ ասում են անհնարին է դա, դա ասում են միայն մեկ նպատակ ունենալով, որ պիսի թուլացնեն քո զգոնությունը։ Ես նման մարդկանց համարում եմ հենց այն 사տանայի ծառաները, որ Պողոս Արաքյալը ասում է կոր ընդացի տխտում, որ արթարյutian պաշտունյաների կերպարանքով գալիս են։ Սատանան ինքը կարող է լույսի երեշտակի կերպարանքով ներկայանալ եւ դժվար բան չի, որ նրա պաշտունյաներն էլ արթարյutian պաշտունյաների կերպարանքով գան։ Նման մարդիկ գալիս են իենց խարուզությամբ Միայն մեկ բանանելու որ Աստծո ժողովրդի մեջ թույլացնեն զգոնությունը։ Մեղքի հանդեպ զգոնությունը թույլացնում են։ Փափուկ բարձ են դնում մարդկանց գլխիտակ, ասում են՝ դու ինչ մեղքել ցորձես։ Աստվածքների չեն խոսում ապաշխարության մասին, չեն խոսում նրա մասին, որ Աստված զգուշացնում է, որ ուրախadir եղեք որ չկորցնեք այն հավatքը, հավatքի պատերազմ կա։ Սատանան ամեն ինչ անում է, որ քո հավatքը գողանա քեզանից։ Եթե պահես հավatքը, Պոս արաքյալիպես կարողանալու ես ասել հավatքի բարի պատերազմը պատերազմեցի եւ հավatքը սպահեցի։ Եվ հիմա ինձ մնում է դիրոջից ապարգևադրումը։ Կյանքի սակ։ Շարունակության մեջ Եբրայացիներ 6-րդ գլխի բացատրվում ասա ինչանշանակում արդյոք մեկ անգամ սայթակելով արդար մարդի կործնող ալիաբերկություն իհարկե ոչ 7-րդ խոսքն ասում է քանի որ այն հողը որ խմում է իր վրա շատ անգամներ տեղացած անձրևը եւ օկտակար արդյունք է տալիս նրանց որոնց կողմից մշակվում է աստծուց օշնություն է ստանում շատ անգամներ մշտ դիեկ իսկ որ փուշ ու տտասք է տալիս անպետք է եւ նրան անեցքն է կպճում եւ նրա վերջը այրվելն է շատ նման է եբրայցի ստախտի այս խոսքերը Տեր Հիսուսի ասացին ամեն ծառ իր պատուղից են ճանաչում եթե շատ անգամ աստված քեզ ապաշխարության կոչ է անում ասում է <Datari> դա տարի է դժողք տանող ճանապարով ընթանալուց եկեղեցում լինելը դ քես փրկություն չի անգամ գեղեցիկ խոսքերով քարոզելը դ քես փրկություն չի ես նայում եմ քո սրտին դու իմ խոսքերի հանդեպ հավատք ունես թե ոչ ես նայում եմ քո սրտին ես ջրում եմ, անձրև եմ ուղարկում ես քեզ հանդիմանում եմ, ես քեզ խրատում եմ ես Իվ, իմ ծառաների միջոցով քեզ ճշմարտությունն եմ ուզում հասկացնել շատ անգամ անձրև եմ ուղարկում որ դու բարի պտուղ դաս բայց դու ինքդ էս ընտրում իմ կնիք ունենաս իմ փրկության կնիք ունենաս քո վրա թե ջնջես այդ կնիքը եւ մենք ջնջում ենք այդ կնիքը եւ որ դեպի անիրավություն ենք գնում ներողություն այո մենք ջնջում ենք այդ քնիկը կնիք, երբ որ դեպի անիրավություն են գնում մենք այդ քնիկը հաստատում ենք երբ որ անիրավությունից հերանում ենք Եվ Տեր Հիսուսը ասում էր զգույշ եղեք հավատացյալներ զգույշ եղեք իմ անունով ծառայողներ զգույշ եղեք իմ անվան հավատացողներ որ հանկարծ դատաստանները ես չասեմ ես դេះ չեմ ճանաչում եւ դա parzitsel parz e im khosk k lesek katarek zertuna k mena hasatun im khosk k lesek ch katar ek zertuna phlvelue ints ter ter asughi mtnelu yer kankhi arkhayut ayl im hor kamk k kataroge yev verchum uzum em avartel hebraiatsi 6-ord glkhi 9-ord khoskov vor khadjaleryank e asme sireliner teev ayspes em khosum Բայց դες համար վստահեմ, որ լավագույն ուղու վրա եք, այն որ դեպի փրկություն է տան։ Ես զգուշացնում եմ ձեզ, որ կա եւս մեկ ուղի, որ դեպի կորցանում է տան։ Դա այն է, որ դու աստծուց այդ անձևը ստանում ես, եւ այս անընդհատ շատ անգամ ստանում ես խրատը, հանդիմանությունը, ուսությունը, բայց փոշու տտասկես աճես։ Կոկյանքը, ինչպես մեղքի կանք կար, այնպես էլ մեղքի կանք մնում է՝ զգուշացիր։ Բայց այս ամենը չեմ ասում, որ դու ընկճվես, այս ամենը ասում եմ, որ ապա աշխարհես եւ շատ մեծ հույս ունեմ, որ դու ֆրկության ուղի վրա ես կանգնած եւ ոչ թե կործանման։ Եվ ֆրկության ուղին ու կործանման ուղին տարբերվում են սրանով. ֆրկության ուղին հավատքի ուղին է ես քո խոսքերին հավատում եմ եւ ես ուզում եմ իմ կյանքը ապրել քո խոսքերի համեմատ ցույց է կատարյալ կերպով չեմ կարողանում ցույց է դեռ շատ բաներ կան որ իմ կյանքում պիտի փոխվի բայց ես ուզում եմ քո խոսքերը իրարելի կյանքում քո սկզբունքների համեմատ ապրել քո արժեհամակարգի համեմատ ապրել դուժել բայց չդավաճանել իմ հավատքին հալածվել ներժبیل, բայց մնալ քես հավատարիմ։ Դու փրկության ուղու վրա ես։ Իսկ եթե տարբեր ցուտ, ծուր, մուտ վարթապետություններով ուզում եմ արթարացնել իմ ապրած մեղքի կյանքը, ես կորցանման ուղու վրա եմ։ Եվ քանի դեռ շնչում եմ, կարող եմ ապաշխարել։ Բայց եթե չապաշխարեմ։ Եթե տիրոջ խոսքերը լսեմ ու չկատարեմ։ գրված է այն տան կործանումը մեծ է լինելու։ Աստծո իմաստություն տամ այս իրեններ, որ մենք չհավատանք մոլորություներին, չհավատանք սատանայի ու սատանայի աշտանայների կողմից դրված փափուկ բարձերին, այլ տիրոջ խոսքերը լսենք։ Ես կարծում եմ, որ սրանից པարզ Տեր Հիսուսը չեր կարող մեզ փոխանցել այս ճշմարտությունը մեզ մնումა որ սուրփոքին կենթանացնի դա մեր սրտերում եւ եթե մարտիկ կա այն որ մոլորությանն են հավատացել ապա աշխարեն որովհետեւ Տերը ամբարիշտի մերնել է Չյուսում այլ ուզումა որ դարձի գա այդ մարտը եւ ապրի Փարքաստուն այս օրվա համար մի փոքրել այս հարցի կապված անձա, այդ կապված ժամանակը անցա միայն megennabanությունները Մանեն է խնդրում որ այստեղ պատասխանեն։ Facebook-ով մի հובiv նկատեցի, որ մեկնաբանությունների բաժնում գրված էր հաշիվի համար, որ գումար փոխանցեն, արդյոք պետք է զգուշանալ այդ հובivից։ Ես չեմ լսում իրեն, բայց ինձ մոտ վատ զգացուրություն ստեղծվեց։ Ընդհանրապես զգուշացեք այն կարոզիչներից, հובivներից, ովքեր ձեզանից գումար են պահանջում։ Ընդհանրապես զգուշացեք։ Գումար տալը ա աջակցել է ծառայություններին Աստվածաշնչյան է բայց գումար պահանջել է Աստվածաշնչյան չ է ես ովիվ գիտեմ որ ինքը այդեր ուղի եթերներից հետո տեսնում ա ովքեր լայք են դրել մեկնաբանություն են արել անհատական կապահստատում իրանց եկեղեցու ծրագրերն ա ներկայացնում եւ գումարա պահանջում ես զգուշանում եմ նման մարդկանցից գրքին ասեմ ա գումարով աջակցելը սխալ չէ ծառայություններին, եկեղեցիներին բայց երբ որ հովիվն է գումար խնդրում, երբ որ հովիվն է գումար պահանջում, երբ որ անձնական կապի հաստատում ես քույրերից մեկին այդ մարդը դիմել եւ ասել էր մենք եկեղեցի ունենք եւ մենք մեր եկեղեցու ծառայություններին ենք աջակցում եւ այս մարդը շատ վիրավորական խոսքերով էր արտահայտել արդեն բացահայտելերի դեմքը և զգուշացեք ուղակի նման մարդկանցից սա որպես խորհուրդ դա պիտի լինի մարդու սեփական կամքը տերը պիտի քեզ ասի որ դու աճակցես ոչ թե հովիվը ասի որ դու աճակցես ես զգուշանում եմ ձեզել խորհուրդ եմ տալիս զգուշանալ նման մարդկանցից ահ նյատել նայեմ Facebook-ի մեր megenabanutyunere Հնարավոր է Ժայրի վրա կառուցենք, բայց հետո Ժայրից հեռանանք։ Այո, հնարավոր է, եւ դա Աստծո խոսքի համաձայն վերաբերմունքն է։ Եվ շատ մարդիկ լավ սկիզբ են ունենում եւ վատ ավարտ։ Եվ մենք պիտի հասկանանք, ո՞րն է Ժայրի վրա կառուցելը, ո՞րն է Ժայրից հեռանալը։ Եթե դու Քրիստոսի խոսքերը հավատում ես եւ քո կյանքը փորձում ես փոխել ըստ նրա ուսուցումների ապրելով, Դու կարոց ես ճարի վրա։ Հետո քո քյանքի մի ընդացքում, եթե դու ասում ես այմարթ հոգնել եմ այս քյանքով ապրելուց, այն կարոզի չի ասում, է, որ շնորհքը ծածկում ա մեղքերը։ Հիմա եթե մի երկու մեղքել գործեմ, ես կամ բան եմ արել։ Աստված ոչին նայելու, ես ես մեղքը գործում եմ, թե ոչ, չի գործում, որ ես եles եմ գործում։ Անթերի մարդ չկա։ Դու ասացիր, ինձ հոր կանքը հետաղրկիչ չի։ Ես այսքան բան արել եմ աստծո համար, մեծ մեղքեր չեմ գործում երկու հատ փոքր մեղքա, այդել Աստված ջան, գիտեմ որ դու սիրողներու ես ինձ կներես։ Այսպեսի մարդ այդ ժողքա գնալու։ Ոչ թե այդ փոքր մեղքի համար, այլ Աստծո խոսքը անարգելու համար։ Եվ ինքը Ժայրի վրա կառուցել էր իր տունը երկար տարիներ, բայց հիմա որոշեց ավազը։ Եվ իհարկե մենք եթե այդ Ժայրի վրա տուն ենք կառուցել, չենք կարա դնենք դա ավազի վրա, բայց էստեղ համեմատությունը հոգևոր համատությունը քո ջար վերացավ քո ջարը հավատքներ, հիմա հավատքդ կորցրեցիր։ Հիմա դու միջոց ես ման գալիս կո մեղ քարտարացնելու համար։ Եվ դու չես կարապերկվես, եթե ճապաշխարես։ Իս ամեն պատմության մեջ ամենահրաշալին նայա որ Աստված մեր մեջ դերելա իր հոգին։ Եվ հոգին մեզ հուշում է որ մենք սխալ են կան։ Եվ եթե մենք չլրացնենք հոգու ձայնը, եթե մենք չտերտմեսնենք Սուրբ ոգուն մեր սխալ որոշումներով, սխալ հավatկով, սուտ կեղծ հավatկով, Սուրբ ոգին կհանդիմանի, Սուրբ ոգին կaraշնորթի, Սուրբ ոգին զորություն կտա ապաշխարելու եւ մեղքերից հեռանալով արդարության համար ապրելու։ Տերը զորավոր է եւ իր ցավակներին չի թող AES միշտ է Եբրայցի 6-րդ գլուխը բավական խիստ խոսքեր ասում են մարտու համար որ աստծու անձըըըը ընդունելուց հետո փոշու տտած կա աճեցնեմ բայց ասումա ձեզ համար իմ մեջ վստահություն ունեմ ինչպես որ սկսեցինք ფილიպեցի առաջին գլխի 6-րդ խոսքից որ քաջալերական ասումա համոզված եմ որ այն գործը որ Տերը սկսեց իր ավարտին կհասցնի։ Սա չի ասում ավազի վրա կառուցողներին։ Սա չի ասում անիրավության կանքով ապրողներին։ Սա ասում է ժայռի վրա կառուցածներին։ Սա ասում է Քրիստոսի խոսքը հավատքով ընդունածներին, ասում է չնկճվեք։ Եթե անգամ սայթակեք, Աստված ձեզ կբարձրացնի։ Հավատում եմ։ Վստահություն ունեմ, տեսել եմ ձեր հավատքը դրա հիմքի վրա, ասում, որ այն ցորը, որ Աստված սկսեց, իր ավર્տին է հասցնելու։ Եվ սա բոլոր ծիրոջ զավակների համար քաջալերանք է այսօր։ Եթե անգամ ընկճած ես, եթե անգամ դեռ մեղքի դեմ պայքարում հաղթանակներ չունես, իմանալ որ Տերը քեզ հետ է քո պատերազմի մեջ, մի օր ունենալու ես։ Ոչ թե դե Տերը նայում է քո արած ու չարածին, Տերը նայում է իր խոսքի հանդեպ քո վերաբերմունքին։ Սիրում ես իրեն։ Տեր Հիսուսն ասում է՝ սիրում ես ինձ։ Պահիտին պատվիրան։ Ես, եվ ես եւ հայրը կգանք ու բնակություն կանենք քո մեջ։ Համոզված եմ, որ դու, որ լսում ես այս խոսքերը, ուզում ես հավատալ, որ բրկության ուղու վրա ես, եւ եթե անգամ sıխալ ճանապարհով եկ գնում, այս ուսուցումը օգնեց քեզ այդ ճանապարհից հետ դառնալու համար։ Եկեք աղոթենք եւ Ավարտենք այսօրվա ծառայությունը։ Շնորհակալ եմ տիրոջից եւ նաեւ Ձեզանից ձեր հարցերի համար։ Տիրոջից շնորհակալ եմ այս ծառայության հնարավորության համար եւ ուզում եմ միասին գոհանալ ծծից։ Շնորհակալ ենք Տեր։ Շնորհակալ ենք քո სიроհի համար։ Շնորհակալ ենք քո հոգատարության համար։ Շնորհակալ եմ քո թանկ ու սիրելի զավակների համար, որ աշխարհով մեկ հավաքելես քո անունի շուրջ եւ իրանք Սիրում են քեզ, սիրում են քո խոսքը եւ փնտրում են քո խոսքի ճշմարտությունները։ Աղոթում եմ, որ արունակես այս ճարայությունը օգտագործել քո զավակներին ողնելու համար եւ ինձ ěli իմաստություն տաս, որ քո խոսքից դուրս ոչ աճ եւ ոչ ձախ չշեղվեմ, այլ քո խոսքի սկզբունքների հիման վրա, որպես քո եկեղեցում դրված ուսուցիչ կարողանամ ճշմարտությանը փոխանցել քո զավակներին։ Եվ այդ ճշմարտությունը հոգով կենթանացած փոխի մեր կյանքերը եւ մեզ դարձնի մեր տունը ջայրի վրա կառուցողներ։ Քո շնորին ենք ուսացած եւ քո սիրուն ու հոգատարությանն ենք ապավինել։ Մեր երկնային հայրը մեր մեջ ավարտին կհասցնի այն ցորը, որ սկսել է։ Սիրում ենք քեզ, ապշտում ենք քեզ և խնդրում ենք, որ մեզ հետ լինես մեր յանդղտության օրերի յուրական ջուր, ընթացքի ու հանգրվանի մեջ։ քեզ լինի парք, պատիվ եւ մեծարանք։ աղոթում ու խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Տերօրհնի բոլորիդ Աստուծո խաղաղությունը ձեզ։ Հաջողություն։